Չոշկող մից բացում էր օպերային շենքը։ Չտեսնված ծառատունք էր արված։ Ամբողջ միջավայրը Երևանի մեջ ոնց որ ադամանդ էր ներդրված։ Միչեն հայտնվեց մի հատ շուստրին։ Այն գոյություն ունեցող այգու մեջ սրճանի մասին չեմ խոսում, դե երեք հատ սեղանը վերտել ալյումինի բուտկա, որ միշտ էլ կա։ Միջալը ցույցերի ժամանակ դեից է լոսանքը բերում, գոնե դրավար թերը թողնում։ Հա, բայց դա քիչ չէ։ Հիմա Սատնովա եւ Տերան անկյունում առաջացավ 4 հատ սեղան, որը ճակատագրական դեր խաղաց ամբողջ այդ միջավայրի վրա, որովհետեւ ինչպես ասում են, տարածքը կուսությունը կորցրեց։ Դե եթե տարածքը կուսությունը կորցրեց, ի՞նչ կարելի է։ Եվ գնաց քաշը։ Եթե հիմա նայում եք, ուրեմն անկյունում շարունակությունով գնաց միջև օպերա, եւ լավա, եթե այդտեղ չկա, էլի։ Էլի շարունակվեց, չէ՞։ Խաչատրյանի արձանով բանը տղեկը ասեց փակածրի։ Դեորը տենց է վալ։ Ինչի՞ համար բաց թողնենք այն մնացած մասը։ Ովքեր ջահել չեն հիշում։ Ես շատ լավ հիշում եմ, ինչ լավ ծառուղի կար գլխավոր մուտքից, երբ որ պրոսպեկտից մտնում էին դեպի օպերային, հապարակ ցախ կողմի աջ կողմից շատ հրաշալի ծառատունկով, շատ գեղեցիկ մի հատ էսի մանկությունը դեր էր մանկացածը։ Հիմա տեսեք ինչ կատարվեց։ Դա-դա-դա-դամ եկան ոսմանները, ուրեմն առաջի սրճարանը դրին, որ առաջինը դրեցին, արդեն կուսությունը կորցրել, արդեն կարելի է։ Այնտեղ էլ տղեկը արդեն տարածքը միզել, արդեն շները ոնց են, որ միզում են, այդ էսին նա, այդ մոյ։ Հա, դու գնաց կաշը։ Հիմա որ նայում ես ամբողջ օպերայի հրապարակը, դա սրճարանն է։ Այ հիմա ամենակարևորը, ինչո՞ւ է մեղավոր։ Մեղավոր է այն անձնավորությունը, որը սրճարանը այնտեղ կառուցել է, ոչ մի դեպքում, որովհետև գեղեցիկ կին տեսնելուց ցանկացած տղամարդ ուզում է այդ կնոջը սիրի, դենց ասեք։ Ուրեմն պետք է լինի մեխանիզմ, որը թույլ չտա, որ դա լինի։ Շատ էլ ուզում ես, շատ էլ գծել եմ, թույլ չեմ տալիս։ Իսկ ով է այդ կազմակերպությունը, որ ասում է թույլ չեմ տալիս։ Ու աշխարի բոլոր քաղաքներում այդ ոնց է կատարվում, որ ոչ մի իդիոտ տենց բաներ չի կատարվում։ Ոնց, իրանք մեզնից լավն են, մեզից տաղանդավոր են, բարեկիրթ են, հիշեք երրորդ հարկից լցվող են, կակեր են, ոչ մի բանով մեզնից լավը չեն, բայց կա խաղի կանոններ, կա օրենք, օրենքը դա 12 հոգի գրագետ մարդիկ նստած են, որոնց առջև քեզ տալիս են ընդամենը 20 րոպե ժամանակ, դու պետք է պաշտպանես քո նախագիծը, եւ նրանք քո նախագիծը քեզնից լավ են։ Որտեղ միջազգական նորմեր կան, որ ճարտարապետը ճարտարապետի մասին բացասական անվանում, ասենք անունով, եթե կոնկրետ ասում ես Պողոս Պետրոսյանը, յա ախպե։ Դա էթիկայի խախտում է։ Հասկանում եք, բայց ոնց որ ճարտարապետ Յանսոնն էր ասում, մի բան պատմեմ, ձեզ ոչ մեկի չի ասեք։ Ուրեմն ճարտարապետների միությունում նայում են մի նախագիծ, որի ժամանակ չկային ձեզպես մեծ քանակի պայծառ դեպքեր Երևանում, եւ քննարկվում էր պատկերասրահի վրայի գմբեթը։ Դրա ճարտարապետը Մագրիկորյանն էր։ Բան չեմ ասել, դրա մեմ անունը ասում, որտեղ բացի դրանից վերջապես Մատենադեանը գծել, ու տենց էր ստացվել, այդ նախագիծն է տենց էր ստացվել։ Հիմա մի հատ Յանսոն անունով ճարտարապետ կար, Յանսոնը վերականում մամայով, պապայով, քերիով, քավորներով, բանով սենց անցնում ավրայից, ու կար մի հատ տիկին Երեմյան, դեր ճարտարապետության պատմության ուրեմն դասապասը, շատ ինտելիգենտ, նույն հայերենով խոսացող միկին, ասում ասում Յանսոն ջան, դե ինչ որ ասում ես, ճիշտ ես ասում, բայց ինչ ես տենց կոպիտ բառեր օգտագործում։ Յանսոնը ասում ա, ֆանտաստիկ նախադասություն, ասմա Շուրա ջան, բարդ փիլիսոփայական բառերը, քֆուրախառը, որ չկողե սրանց ռեխը բակը հասկանան, այսա ինձ թվում ա սկիզբն է։
Այսինքն է կիսատ բռատ բան, բայ ո՞նց անեմ չնեղացնեմ, ո՞նց անեմ տենց կողքից անցնեմ, չկպնեմ էլի, պետք չի, բան, չկեղտոտվեմ, բան, բրծավ, այդ ժամանակն անցա, որտեղը տենց մեր վերջը լինելա սնգերականը ո՞նց էր, Սամուել Բեքետ։ Հիմա, շեշտելու մի հատ օրինակ բերեմ, մի քանի օր առաջ տեսա մի հատ ինտերվյու, Դեմի վրա նստած են հարգարժան մարդիկ, նստած Աշեր Թանգյանը, նստած Մանսուրյանը գիտեմ, հա, վերջը, հա, եվ գնում ասենց լուրջ խոսակցություն, այն երկարվեստի մասը, ես այդ գործից մի քիչ հասկանում, ու ես լսում եմ ինչ ա խոսվում այս թեմայում, Խոսքը հասավ դիման բաշում, խոսում ենք ռաբիզության մասին։ Եվ այսպես գիրտ նուր, այո, ռաբիզություններ իրավունք ունի ապրելու։ Հա, դե գիտեք ինչ մենք, արևելյան ազգ ենք, մեր մենք էլ պետք է ունենանք այդ երանգները եւ արևանը, բան մաբան։ Եվ ամենաֆանտաստիկը, դու մի ասա Գլախո Գրիգորյանը ռաբիզա։ Ուրեմն գլախ դու Գրիգորյանը Զախարյանը Գրիգորյանը Կովկասից Ուրեմն գլախո Զախարի Շպիլին որ վրացիները տենց են իրան գրում եւ Սահակնովայի երկերը որ դիսկերի մեջ գրածա վրացական ժողովրդական երկեր ասած ու դեմ ասում Ստեփակական էլի վրացիները համարում են կլասիկա որովհետև ինքը Սահակնովա երկում սնդվելու, որովհետև գլախո Զաքարյանի ընդամենը մի եր, որ հայրենով չի պաշտպանվել երկու տուն ունին, այդ ես եմ գրում։ Չէ, չէ, ծաղկի տվեք, ինչի համար, ուրիշ բան չկան երկել, փորձեցին ինչ-որ մի ձևով բացատրել, որ տղել, ուրիշ բաներ կա էլի, որ դուք ուղղակի չգիտեք, Սահակնովան կրոնական կրթություն ունեցող անձնավորություն էր, ձեր ցավը տանն է, բայց չգիտես ո՞նց, իր երգերի բառերը գրում էր վրացական տառերով, դուք գժվել եք, դուք պատկերացնում եք ծխական դպրոց ավարտած աշակերտը, երգի բառերը գրի վրացել են տառերով, Ռուսեն լավ բառ կասմա, զաչե։ Ուրեմն, սա երկար թեմա է, Սահակնովայի ասմակարաս խրվես, դու չգաս։ Բայց ես շատ խոսելու փոխարեն մի հատ երգ թարգմանեցի, մի հատ երգ երգեցի։ Չգիտե, լավ, վատ, որտեղ կարևորը գործի կալվերումը չի, կարևորը ջուտակ չի են չի, կարևորը մելոսն է, որ դու տալիս ես։ Սահակնովայի մելոսը ամենահայկականներից մեկն է, որովհետև ամբողջ Կոմիտասյան մելոսի հիմքն է եղել, եթե դուք Սահակնովային հանեք, սխալ եմ ասում, երբ հաշտագետներ կան ստել, գլխով արեք, իմանում ճիշտ բան եմ ասում, Կոմիտասի վիճակը շատ բարդ կլիներ, ինքը այն կամուրջն էր, որ կապեց միջնադարյան շարականների ամբողջ դպրոցը հասցրեց միջև Կոմիտասը, իսկ մեկի անուն ասում եք, հա դե Սահակնովան, հա դե, հա դե հիմա, Գլախո Զաքարյանը ռաբիզը, ես խնդրում եմ հանկարծ չմտածեք, որ ես ինչ-որ անհարգանքի նշան եմ ցույց տալի կոմպոզիտորի նկատմամբ. Ոչ մի դեպքում ես որպես անձ և որպես կոմպոզիտոր հարգում եմ, բայց բաներ կա, ախր այսօր գիտեք ոնց է, ամեն բառը, որ դու ասում ես, ամեն նախադասությունը, որ դու ասում ես, պետք է դու լավ մտածես դրա մասը, որտեղ այսօր մարդիկ ուրիշ ականջով են լսում, չի կարելի նստել ինչ-որ բառադի բաներ խոսել քաղաքականությունից, հասիպից, ազգից, բանից, այդ կիսատ բռատ բան, այդ ժամանակը դրա անցելա, եթե մի բանի մասին խոսում ես, պատասխանատվությունը պետք է լինի ֆանտաստիկ կամ մեր բերանդ փագի, մի խոսի այդ թեման, դու թեմայի մեջ չես, ընկերոջը սիրած բառը, թեմայի մեջ պետք է լինի, հիմա նայ, ուզում եմ վերադառնամ ամենակարևոր բանին և քանի որ իմ դասախոսական մասն մոտենում ավարտին,
Ուզում եմ հատ եզրակացություն անեմ, դու անցնենք երկրորդ մասի վերահանդիպման այս լոգին։ Ուրեմն դուք պատկերացրեցիք այսօր մեր բոլորիս ներկայությամբ ինչ ֆանտաստիկ պատասխանատվություն ունենք մենք բոլորս։ Եթե դուք այսօր այս դահլիճից դուրս գալուց հասկանաք ամենակարևոր բանը աշխարհին եւ հայ ազգի համար, որ դուք այսօր ինչ որ չափով մասսայական հայ վերնախավի սկզբնախբյուր դարձավ եւ առաջի քարը դրեցի վերնախավ, իսկ ինչ անաշխատում վերնախավ, մի պարզ բան ունենալ բարձրագույն պատասխանատվություն այն ամենի նկատմամբ, ինչը կոչվում է հայրենի։ Արա վերջնվեք այդ խոսակցությունը հայրենասիրության մասին, զծվծրիք, արա հայրենասիրության մասին չի կարելի խոսել, այդ նույնն է, որ ես սիրում եմ իմ մայրիկին, արա ի՞նչ պետք է անես, այ դեպիլ, պետք է սիրես։ Ռազմա հայրենասիրական դասիրակությունը խեղճ երեխեքին զինվորական ֆորմեկը հագնում, ստեղ մանգացնում, ընդեմ մանգացնում, ինչով ֆիդայական երկեր երկելով բան, քանզի այդ երեխեն գնա դպրոցում լավ սովորի, ոչ թե լավ, այլ շատ լավ սովորի, պայծառագույն մակարդակի որպես մասնակից հասնի, որովհետև մեր ազգը ունի այդ պոտենցիալ։ Հələ մի հատ մեր չտերին տանը, տեսել եք 3-4 տարեկան չտերին, գազան են, հա, ես այտենց մանկություն, այտենց սերուն, ոչ մի ազգ չունի, ու մենք այսօր խոսում ենք ռազմահայրենասիրական դասիրակության մասին, գիժ է դա։ Մենք ուրեմն դրան ենք հասել արդեն, ասենք ամեն ինչ սաղ կինոները պրծելա, հիմա մենք հասել ենք այդ թեմային, եւ ովքեր են խոսում դրա մասին, այն չալաղաշները թշերից թափում են, համերով, բանով են։ Ես 1995 թվականի փուչուր մի հատ Toyota ունեմ, տղեք, մեքենա հետում էլի, մեկ-մեկ լավ չի գնում, բայց գնում եմ, ապրում եմ մի սենյականոց բնակարանում, մի սենյականոց, տղեք ինձ սեռը տալի, ինձ պետք չեն մնացած, ես ուզում եմ շատ քիչ տեղ գրավել, սմտնապես ես երկրի մեջ, ու հնարավոր ինչա, անամիս պարասեցի, լավ ընդեմ մի տեղ չեմ գրավ, ինչ վրա, դուք չեք պատկերացնում ինչքան բարդ է սենց խոսակցությունը, որտեղ առաջինը փորձ չունեմ, առաջի անգամ է, ընդհանրապես բեմի վրա ես ինչ բաներ եմ ասում, ես բարձ եմ, գիտես ինչ ինչից հետո, եվ այլ, իսկ սենց առանձնապես է, որ դալից ու տեսած տիճախելուք մարդիկ են նստած, ես հնարավոր ինձ, ուրեմն ամեն ինչ կախված է մեզնից, այն մնացածներն եկեք հանգիստ թողենք, իրանք թողնենք բաղ են, իրանք գործելով բան, դուք ձեր տնային աշխատանքը արեք, այդ տնային աշխատանքը երբ որ անեք, վերևները ստիպված կենթարկվեն ձեզ, դրամա պետք չի միտինգ անել, բան, պետք չի միտինգ, ձեր ներկայությունը հանրապետության մեջ, ձեր ծրագրային մտածողությունը, ձեր երկրի պրիորիտետներին ծառայելը, դա կստիպի, ում ասես, որ ամենավերևին կստիպի, որ ձեզ ամենան ուշադրությամբ լսի, այտենց է կյանքը, ուրիշ ձևի չի ստացվում, հեղափոխություն բան հավրա, ոքի, հասկացա, մի հատ բանն է ցավալ, արա ես զիտտվողի տարա նստացում, երկու լամպատկի կոթեր էլի, ոչինչ, հիմա կարել էր բաբեց տարի տա, եթե պարոն նախագահ լսում ա, կլսի ես հաղորդում, պարոն նախագահ, խնդրում եմ, ես ամնիստիայի ժամանակ շանտի հարցը լուծեք։ Այնքան բարդ կա, ու ես այսօր գիշերը պետք է տանես նստածս, դրան սաղի թողած ընկել ենք լապատ կոթով բանով, հիմա տենց ներողային վիճակի մեջ ստացվեց, ոչ արում ապացանը մեկնի, բայց դա չի նշանակում, որ դու պետք է մերսես մարդում որպես վտանգավոր անց, ես իմ չի կարելի, տենց բաներ արդեն չի կարելի, հիմա ինչ եմ ես ուզում, առաջին ուզում եմ մի բան, որ ամեն մեկը ձեզանից սեղմի և ծանոթանա ձեր կողքի նստած և հետևի նստած և առաջին նստած հետ մի ասին, հատրեմ, ծանոթանա, առաջին և առաջին նստած հետ, առաջին և առաջին նստած հետ, լեմ ասել մի բարը, բնակչությունից դեպի քաղաքացիական միջավայր,
Ամենակարևոր քայլը դու կարեցիր։ Հիմա ինչ խնդրանք ունեմ ձեզ։ Հիմա դուք ինձ տալու եք հարցեր, ես կսեմ այդ հարցերին կփորձեմ հարցերին պատասխանել։ Հաշվի առեք, որ ես էլ եկա բան չեմ հասկանում։ Ինչ-որ բաներ կռահում եմ, ինչ-որ մի բաներ զգում եմ, բայց լիքը բան ես էլ չգիտեմ։ Եվ ձեր հարցերի միջոցով ես էլ կուզենամ որոշակի հարցերի պատասխան ստանալ։ Բայց խտրանքս հետևյալն է, որպեսզի ձեր հարցերը չվերածվեն ելույթի։ Ես մի քանի անգամ ներկայ եմ եղել այդպես բանի, վերականգնում հարց տալու բան, հետո այդ հարցի պատասխանը ինքը տալիս է, հետո էլ ասում հա, ես կարծում եմ, հետո էլ ստիպած ասում հա, Գուրջան, բայց հարցը ո՞րն է, բան, պարզվում է ինքը արդեն հարցը մոռացել է, դրա համար ես խնդրում եմ, որ ձեր հարցերը երկու նախադասությունից ավել չլինի։ Ես էլ ջուր խմեմ, դուք մեկ չմտածեք ու անցնեք հարցերը։ Այսքան մասը ո՞նց էր։ Չլսված խնդիրներ չենք տալի։ Հնդրում եմ, որ առաջին ուզում է տողմոտենա։ Մարից ես։ Հարգանքներ ջան։ Դուք ասում եք ոչ հեղափոխությունը, բայց ստեղ հեղափոխություն արեցիք նոր։ Գոնե հասկանում եք, որ լուրջ սոցիալական պատասխանատվություն անձամբ դուք ունեք նման հանդիպումներ անելու անընդհատ համասարաններում, սարաններում, ոչ թե ասենք չխոսելու շրջշփվելու մեր հետ։ Գիտեք ինչ, տեսնում եմ մեր հանդիպումը կայացավ շատ տարօրինակ երկու զգուշատիպությունից։ Առաջինը, եթե հրավերը չլիներ Վահագի կողմից և ինստիգետի կողմից, և երկրորդը չմիանար ճարտարապետական ուսանողների խնդրանքը ինձ հետ հանդիպելու, ուզում եմ ազնիվ լիներ ձեզ հետ, դժվար թե այս հանդիպումը այսօր լիներ։ Ինչի՞ համար։ Որովհետև այն ինչ որ ես կարող եմ անել, և ինչ որ այսօր ինձ համար ինձ թվում է ավելի կարևորը, դարձ սխալվում եմ, ես հիմա զբաղվում եմ դրանով։ Այն ինչ որ դուք ասում եք, դա ակտիվ քաղաքացիական գործնեությունն է, դու պետք է նվիրվես, սիրողական ձևով չի ստացվում, հասկանում եք, դու չես կարող ասես, մեկ էլ մի օր որոշես, հանդիպես ու սկսես ինչ-որ թեմաներից խոսել։ Ինձ համար դա բարդ է, որովհետև ես ոչ քաղաքական գործիչ եմ, երբևիցե հավակնություն չեմ ունեցել, չէ՞ չհայտնանամ կլինեմ, ներկու հատ գիրքա պետք կարդալ, հետո կկարդամ, չէ՞, վերջը, դա իմը չի, ուշեմ լիքը բաներ կա, որ դա իմը չի, հասկանում եք, ես իմ կյանքով հնարավորին չափով փորձում եմ ազնիվ ապրել, և եթե իմ մասնակցությունը կամ իմ խառնվածքը այն ամենին, ինչ որ կատարում է հայրենաց կյանք, այսօր դուք գտնում եք, որ դա քիչ է, ինչ ասեմ, մինձ մնում է մենակ մի բան ասեմ, ներողան մի տղեկումի, ես քան եմ կարողան, ինչ ասեմ։ Բարձ ես։ Հարգանքներ ես ջան։ Հարցը թեմային չի վերաբերվում, բայց ուզում եմ տալ, դուք չեք ուզում համերգ տալ մոտակայանում։ Դե, ստեղ ես ստիպված պետք է հիշեմ Յանսոնի բառերը։ Գիտեք ինչ, ես ահռելի ժամանակամիջոց իմ կյանքի, փորձում էի երգերի միջոցով ինչ-որ մի բան հասցնել, ինչ-որ մի բան
արվեստի մեջ դա գործում է խտուտ տալ, էլի, այսինքն փորձում են ինչ-որ մարդկանց արտասնել, լարել, սկսել հասկանալ, որ տղեկ, վիճակը լուրջ է, իսկականի ծավալ է վերջ է, հասկանում ես նենց չի, որ ես արտնացա մի օր ասի, ահ, ես, ահ, ես վերջ պիտի գրեմ, բան, դենց չի, տղեկ, դու գիտեք ինչ պատասխանատվություն է, բեմից դենց բարեր ասի. Բայց, այ եւ վերջ, որ դու ասում ես, հենց հորսքը նայա, որ այդ վերջը պետք բոլորին ոտքի կանգնացնի, որ սարդարապատ լինի, թե չէ այդ վերջը տենց էլ կլնի է, ամբողջ հարցը սրա միջը, ու ես հասկացա մի բան, որ առաջինը, արվեստագետի համար, կա մի շատ կարևոր բան, մի քանի արվեստագետների չասեք, մեծ տաղանդա ժամանակին հեռանալու, մեծ տաղանդա, լիքը մարդիկ կան, որ սենց միջև ծեր են, ես դա չեմ ունտում, եթե ես գամ, որ ես մի փոքր ավելի թույլ եմ երկում, ասինքն իսկ երկը դա ինչ այն համար, դա իմ հոգու նարվածության արտահայտումն է, եթե իմ ջութակի նվագը կամ գիտարի նվագը այդ մակարդակի չի, ինչ որ մեկ ամիս առաջ էր, ես երբևիցե բեմ չեմ դուրս գա, ես արդեն այդ էջը իմ կյանքի որպես պետական արտիստ, միջած ամբողջ կյանքից մեջ 66-ը տավել գետը, ոչ մեկին չասեք, դեռ չէ, ստացվել էլի, ասենք 3 տարին մեկ, 4 տարին մեկ, ու ես մեկ-մեկ իսկապես ազնվորեն, ես ձեր չեմ տապում էլի, շատ պարավ եմ ձեր տապելու համար, ես մեկ-մեկ զարմանում եմ, ինչքան լրջով են առնում են, ինչ որ ստենց ձերը միասին 4 տարին մեկ անում էին, ես ընդամենը 80-ատ երկ եմ գրել, դա թիվ չի էլի, ընդհանրապես, որից ասենք ընդամենը ոտ 60-ն այն բանաստեղծությունները, դեն 20-ը մուշել իշխան ռազմիկդավան, եվ այլ, ասինքն երբ որ նայում ես քանակը, էլի քանակային տեսանքով, նրանք մեկ-մեկ հերոստատության բանաստեղծներ են խոսում, վրանց գրքերը բերում են ոնց, սոր էջերով սենց հաշվում ես, հա, վերջը, դրա համար պատասխանս հետևյալն է, ոչ, ցավոք սրտի ոչ. Եթե մի 10 տարի չլինեի, ես հարցի չէր լինի, որտեղ մի հատ լավ ծրագիր ունեի, որ շատ էի ուզում իրականացնել, բայց սկսում եմ այսօր ուժերս չի երիկի, մի բան պատմեմ ձեզ, ուրեմն քրիստոնեության հոբելյանին նվիրված, ոչ թե նվիրված, այլ թեման չկար, ես գրեցի միան ստեղծագործը, որ կոչվում էր հաղորդություն, չգիտեմ լսել եք, չեք լսել, ինչ էր միտքը, միտքը նայել, որ ես պարտիտուրա գրեմ սիմֆոնիկ նվագախմբի համար, հզոր մի հատ ռոք խումբ հավաքեմ, եւ այդ երաժիշտները արդեն կային, Վեն Ջոնսոնը պիտի նվագեր որպես գիտարիստ, Լեֆ Թիչը որպես բասիստ, այսինքն գազան մի հատ խումբ էր հավաքվում, եւ միտքը ինչ էր, որ եվրոպական բոլոր երկրներում, Ռադուշայի հրապարակներում, ոչ դահլիճներում, մենք կատարենք հաղորդությունը, երգչախմբով, սիմֆոնիկ, ամենջ, որպես փորձ գնացի Պրագա. Պրագայում հանդիպեցի աշխարհի ամենագեղեցիկ մշակույթի նախարարին, ծնդվելու գեղեցիկ կիներ, ես դեզ բան չէի տեսել, որ այդ խոսելուց եկանք մի շատ հետաքրքիր եզրակացության, որ այդ կինը ասեց, ամեն ինչ կանենք, նվագախումբը պետք կտանք, երգչախումբը մի քիչ դժվար է, բայց էլ կանենք, նուք ռոքխմբի ամբողջ ապարատուրան բառնենք, այդ հարցերը ձեզ կլուծենք, բան, ձեր պահանջը ի՞նչ է, բան ասում, ոչ պահանջ, մեր պահանջը այն է, որ մենք գանք կատարենք, ինքը ասեց, մենակ մի բան ապետ, մի բան, դեսպանատնից պաշտոնական նամակ, որ մենք աջակցենք, դուք դա անեք, շատ չեմ ուզում խրվել, տղեկ, վերջի չստացվեց, ու ես պատկերացնում էի, որ այդ ժամանակ, դեպր հայերը ասում են, դուք առաջին քրիստոնյա ազգ եք, արմենի պատկեր, ո՞նց եք առաջին քրիստոնյա ազգ, ուզում եմ փորձեցինք ինչ-որ այդ ամեն ինչով, դե իհարկե հայերը չերքեին, հետ չկարողեն, ցույց տանք իրանց, դե ինչ ասում են խոսքը. Գիտեք ինչ, հաղորդության կարևորությունը իմ աման այն էր, որ ես վերականգնեցի արդարությունը. Նա ինչի համար ես դպոց կերել եմ և դեռ կուտեմ, ինձ թվում է այս հետո էլ կուտեմ, որը հայ եկեղեցու ոնց որ ասաց հիմքն է, հիմք հիմքոցը, որը ինչ է, որ Հիսուս Քրիստոսը ազգության հրեան չի եղել. Դա նաև ինչի համար մեզ հրեաները ատում են, որտեղ իրանք այդքան տարի այդ տաճարը կառուցեցին սեպական ասնելու Հիսուսին, որպես իրանց ելանքը ձեռք չտան, հետաքնություն պարզեց, որ չկրկում, ցավոք սրտի,
վաղին զոհեր տվեցին։ Եվ դա ամենագլխավոր խնդիրն էր, որ դրած էր մեր ազգի առաջ։ Դա թվում է, որ տենց պարզ բան, հա, դե ման չա։ Դա շատ մեծ անջերպետ է կրոնների միջև։ Շատ հաճախ հարցնում են, ինչո՞ւ մենք տարբերվում կաթոլիկները, առաքելականները, եկեղեցիս կամ բան, ու շատ շատեր ասում են, դե գիտեք ինձ սուրցիսաբանական բան, ցնց առանձնապես տարբերություն չկա, յա, այն էլ ոնց կա։ Ու դրա համար ենք մենք սիրում, դրա համար ենք մենք հզոր, որովհետև մենք ճշմարտությունը գիտենք, մենք գիտենք, որ Հիսուսը զորը վարեց նենց, որ իրան Երուսաղեմում խաչեն, որ ամբողջ աշխարհին ցույց տա, որ Սատանան ստեղած, հուշ եղեք։ Իսկ ինձ ստացվեց, ստացվեց, որ իրան բռնիկ դրպեցին, կյանամ թե գոմում ծնվել տվեցին, ինչի՞ պետք գոմում ծնվել, հասկացա, որ ազգեն։ Եվ այլ, ինչի մասին խոսում եմ, 8 ժամվա դասախոսությունա, որի պատրաստ չեմ, բայց գլխավոր կոնտեքստը հաղորդության սա էր։ Եվ ես այս գործը լսել տվեցի մի հատ կաթոլիկ եկեղեցու ուրեմն վարդապետի, պատմեմ ոնց եղավ։ Ուրեմն եկավ, նրան շատ գոհ Իրանից, ասեց, լսած եմ ինչ-որ պամը գրած եմ, բան ասի, պամը գրած եմ, ասեց, պիտի լսեմ, ասի, լսի։ Հետ որը դրեցի ապագի, ես եղավ, մարը սերակի շահանությունը։ Ես կանտր թափի հետ նվկանգնած, Քսան տարի առաջ, ես ինչու չապով կհասկանայի, ասենք ես, համերգի, համերգ կայանալու անհրաժեշտությունը, բայց ես ենքանով լավ է, էլի յութուբ կա, բան կա, ինչ որ ունեմ, չունեմ մի մասը, մոտարապես մի 60% իմ երկերը յութուբում կա, էլի, ես ասմա, ռուսերեն ասմա, ես ի սիրնը պրիսպիչի, բայց ես էլ այդ վիճակի չեմ։ Եթե ես իմ անես չեմ նվագում ոնց որ առաջ, ես հանել չեմ տատրեք, դա բացարված է, դուք հաշվի արեք, տարիքը մեծ բանա, գիտեք, ինչ կա անես մա, դուք ես ես ինչ արա, բան արա, մատերը մատները, ես ձերքս ես սկսել ամը կիչ դողա, եվ այդ լուրջ տղեք են, դա իրանց մասնագիտությունն է, տղեք ես մի քիչ գծեմ էլ, ուրիշ։ Երևի ես հատ բարձ ես։ Արգանքներս։ Ուրեմն ասիք, որ ազնվականության իմ ստեղծելու կամ կանալու այդ երրորդ մասը դա միջավայրն էր, սենց այդ ստեղծելը միջավայրը ինչ ա, ու ինքը միջավայրը ասած ինչ ա էլի։ Տկիս չեք սիրում։ Գիտեք են, զարմանալի բան կա, ճարտարապետությունը շատ վտանգավոր բան է, այդ թվում է, որ այս ինձ միա չենք կարծվեց, այդ միա երկար ծարտնգվեց, դա ֆանտաստիկ ազդեցություն է թողնում մարդկանց վրա, բնակի մանկություն ես, եթե որ ես հիշում եմ, ես Լուկասյան փողոցի վրա եմ ծնվել, մակոչ մղազան պարբեցին, իմ մանկություն ես նայր, որ ես հիշում եմ, որ մոտենում էի պատուհանին, ու դիմացը մի հատ ծառ էր աճում, ես էլ ծառն էի նայում, ու մեկ էլ ձիով, ինչ են, ինչ ոչիքներ էին հավարտում, տիպեր էին տարի երեխեքին, ու սպասում էի ձին, երբ ազդել, նայում էի դիմացի շենքը, դուրս էի գալի փողոց, նայում էի այդ միջավայրին, իմ փող դպրոց գնալու ճանապարհը, դա այն միջավայրն էր, որի մեջ ինձ պարգևված էր ապրել, հա, ծուր, մուր, բան, սխալներ, տարենակ կառուցած բաներ, երաշտական դպրոցը կանգնած, մեր ձեր գլուկ են նվագում, մեկ էլ շարշի վաշի է ազդում, կետարի ապի կողպից, ես ես զարջածած, դասը չպես ասկում,
Ին Երևանի 40%-ը ես գիտեմ ովքեր են ապրում, ոչեքին է ձեզ նվեր, վերջը, կաղագին մաքրվել ենք, խաբար չեք, հետ են ինչա մենք անցանք, վրացին հետ էր պտե անցնեն, իմա մեծ-մեծ խոսում են, նատո, մատո, բան, հեսա նատոյի գործերը հենց վրջացավ, էլ է մենտար բան, ոչ մի զորք պետք չի լինի ռուսներին Վրաստանը գցել, կատաստրոֆիկ վիճակի մեջ, ազգամիջյան մի հատ կոնֆլիկտներ ա ստեղծում, իսկ ընդ ոնց որ ասում ա պուբլիկը կռազմվրատու գատով ա, ու այս վիճակում քանստե հայերի է, որպես ամենահուսալի և ամենա, ինչ ասեմ, հարազատ, որտե փոր վրացի ընտանիքը փորես մեջից եք բաթ հայտուս, բաց արված ա ընտացում, շատ մոտ ենք եղել, ես շատ եմ ցանում, որ մեր քրիստոնյան եղբայր բառը կարող եմ իրականով ասել, էլի, երբ վիճակի մեջ կարող անգնի, դա սարսափելի է, և սխալը ինչ ա, սխալը նա, որ վերաբերմունքը մեր նկատմամբ տենց սնվեց, խայտառակ ձեպի, և ես մի անգամ ասեցի, չեմ հիշում, երբ եմ ասել, որ թուրքը ավելի շուտ մեզնից ներողություն կխնդրի, քան ստեբերացի շնորհակալություն, բացառապացը, երբևիցե, իմիջալից այդ մատ տղայր եք է Թիվլիզից, ասի ոնց է ալի պատմի, ես 30 քանի տարի Թիվլիզում չեմ եղ է, չգիտեմ ինչի, ասի ոնց է ալի պատմի, ու մեր կխոս գնաց վրացական թատրոնի մասին, ասի դու գիտես է որ այդ վրացական թատրոնը, դա նախկին հայկական թատրոնը, ճիշտ եմ ասում Գերնասան, որը կարծեց ուրեմն բանը կողքի հյուրանոցումն է, Արամյանցը, Արամյանցը մանտաշվնել ապող տվել մի քանի վաճարականներով, բաներով թատրոնը կարուցեցի, ծանդվելու մի աչենքա, ուր Թիվլիզում է հրա տեսելա։ Եվ զարմանալի բան, ուրեմն այդ թատրոնի ռեժիսորը նեղանում ա, որ իրան ասել են դուք ես հայպես ես պան, ասիկեն հայ լինել, դա պիս հայոյանք հայելին, իսկ ինչ արեցին է, որ այդ թատրոնից հայերին վթարեցին, առաջինիցյան նկուղային հարկ և պատերից բոլոր հայկական գրվասներով բանորով նկարները կերեցին, բայց է դակիր է, իշկա կերիմ էին հակար, ոտև 67 թվին է, որ ես Թիվլիզում էի սովորում, մի տարի ես ընդեղ եմ սովորել, ինձ տեղից հրավիրեցին կալի պատում էին, բա նիշակ հանդեցին, կանդակ կտան, եկան ոստիկաններով պլոնք են կապին պանարին, եվ ալիվան։ Հիմա մի բան եմ ձեզ պատմելու, որ ինք սեմ տես է։ Թիվլիզում Հավլաբարի ուրեմն շեմին կա մի հատ հրապարակ կոչվում Աբասաբաս ուվոր Թիվլիզը գիտի, ասկանան չի մասնախոս։ Մի օր ես ունեմը վոկալի դասեր եմ վերցնում, վոկալի դասեր եմ վերցնում, Աղաբաբյան մի հատ կին կար, որը կոնսերվատորիայի դասախոս էր, մի օր դենց խոսում էինք, ասեց արիք ես խարույքի մեջ գրքեր են վարում, տեսել է գերերի, ուրեմ ընք գրադարանից այս ենց հավակած գրքերը բերում են, լծնում են խարույքի մեջ, սխալ եմ ասում, կաներ ունեմ, հայերը մտակայքը ապրած, դրամները, ձեկները բերցրած մոտենում են, առաս ջերագիցը Թիվլիզում անսկացրելը հայ քաղաքապետը տղեք, ասիք են Թիվլիզը ջերագից չուներ, ասիք են բոչ հետ շենքերն ենք արուցեն ենք արել, մյուսն ենք արել, չորս ենք արել, հինգն ենք արել, տասն ենք արելը ջերագիցն ենք արուցեն, ու հիմա մեր
հրացական արիստոկրատիա երեխեք։ Տատախազի աղջիկ եւ արեւա։ Ասեն աղջիկեր, Մադոննա անունը։ Վերջ։ Դուք տեսնեիք ինձ վերաբերմունք առաջի երկու շաբաթը։ Ես ոչ թե մարդ էի, ոչ թե բան էի, յուարովս սևերի վրա ցած ասում։ Ճիշտ է, հետագայում փոխվեց, որ ես վերադառնում էի։ Ես չաթերը հուզվել էին որ լքում եմ իրանց։ Ինչ որը։ Բայց մեղքս տալիս, հասկանում ես, ես ինչ որ ասում եմ, ես ցավով եմ ասում, որովհետև մենք պետք է որ միասին լինենք, հասկանում ես, մենք պետք է որ իրար հագենք, մենք պետք է որ իրը նկատմամբ քիչ ուրիշ վերաբերմունք ունենանք, հասկանում ես, բայց ոնց որ ասած գծնախբյուրը դրեց վերան, ոչինչ չասնելով հայ մտավորականությունը Թիֆլիսի։ Նրան մնացած գեղից եկած գլեխեր են ասում իրանք։ Այդ գլեխերն էլ մնացած գործարարեցին էլի, որ այսօր բոլորը արիստոկրատ են։ Վերջը։ Հիմա ինչ է պետք անել։ Սա շատ ցավալի հարց է։ Սա կառավարական մակարդակով, շտանգից դեսպան ուղարկելով, բանով, չի լուծվի հարցը։ Այդ ձեր բոլորի այս միջավայրային հանդիպումների եւ միջավայրային շփումների միջոցով կարելի է այս վիճակը ստաբիլացնել, որովհետեւ վատա լինելու բոլորիս համար։ Բոլորիս համար վատա լինելու։ Եթե վաղը մյուսօր սահմանի վրա ընդեղ լիքը հարցեր կա, եկեղեցին իմն է, այս հողի իմն է, սա նրանն է, բանը։ Մի հատ եկեղեցի պայթացնեն կամ մի հատ ադրբեջանցի աղջիկ բռնաբարեն, վերջ, սկսում է իրար, սկսում է գոտորածը։ Ռուսներին պետք է բանակ ուղարկել, բան, չի մասնա խոսքը։ Հայասարա։ Լազերը միանգամից կասեն, մենք վրացի չենք, սվանները կասեն, մենք վրացի չենք, վեգրերները կասեն, մենք վրացի չենք, կպասի որ վրացիների։ Ո՞վ է ում մասին են խոսում 350,000-ից ազգի մասին։ Հասկանում եք, այսինքն սա շատ լուրջ, երկար, բարդ խոսակցություն է, բայց սա անհանգստացնում է ինձ շատ, որտեղ մեր հարևանի մասին է խոսքը։ Եվ քրիստոնյա հարևանի մասին է խոսքը։ Ու մեր լիքը բաներ ունենք միասին արած, ապրված ու ոչ մի դեպքում չի կարելի։ Նրանք, ովքեր վրացիների մասին այդ առհամարական բան խոսում են, լավ բար կա այս Թիֆլիսի բարբա, ասում են բաբույի տարև։ Որտեղ եթե խորանաս, կտեսնես, որ իրանք է բավականին լուրջ մշակութային շերտ ունեն, որ չհարգել ուղակի չի կարելի։ Համենայն դեպս մի բան ձեզ ասեմ տարբերությունը։ Մենք Սվետից խոհվել եկեղեցին ենք չափագրում Սղետայում։ Այն հոգևորականերին ես որ ընդեղ տեսա, եւ այդ քանակը հոգևորականների որ տեսա, երբ որ ես նրանց կյանքը տեսա, նրանց կենցաղը տեսա, նրանց խոսակցած ձևը տեսա, նրանց առոգանությունը լսեցի բարերի եւ աղոտկների, հիմա ես լսում եմ ստեղ, ես կածվահացա, կածվածահար եմ լինում, տղեկ, հայր մեր գրագետ ասել չգիտեն մեր հոգևորականների մեծ մասը, խայտառակությունն է ուղղակի։ Հիմա ես որ ասեմ, կասեն, ահա, Մեսյանը հակա առաքելական եկեղեցու, ոչ, ինձ չափ շատ առաքելական եկեղեցին դժվար է ձեզ մեջ որևէ մեկը սիրի, որովհետև եթե այստեղ կանգնած եմ ես բեմի վրա, այս առաքելական եկեղեցու շնորհիվ ազգի վերապարաչելես վաղուց Կուտայիսի դիսիպլինարի բատալոնից հետ չի գա։ Վերջը քանակով չի, ստեղ մի հատ բացենք, ընդե բացենք, ընդե եկեղեցու ստեղ բացենք, եկեղեցու ու քանակով չի, հավատքը լրի ուրիշ, ուրիշ կինը ապտի ուրիշ։ Ու Վրաստանում առանձապես ցղետա, ես դա տեսա, ու դա լուրջ է, իսկապես լուրջ է, անլուրջ չվերաբերվեք ոչ մի դեպքում։ Լսում եմ ձեզ։ Եթե կարելի է, ես հարց եմ, դուք նոր մեր սկոչ եք առնում վերնախավ ստեղծելու մասին, տեսակի մասին, ամեն մեկս մեր տեսակի մեջ շատ ուժեղ լինենք ու մեզանոց ստեղծենք վերնախավ, հավատային մնալով, հա, մեզ ամեն մեկի փոքր բաժնի մեջ, ու միևնույն ժամանակ չհանդուրժելու մասին էր խոսքը գնում, նույն քաղաքի պատկերը, երբ որ փչացնում էին, դա մենք էինք հանդուրժում, մենք չէ, մեր ավելի մեծ սերունդ է, հիմա մենք ուրիշ բաներ ենք հանդուրժում։ Ոնց ճիշտ է եզրագիծը գտնել, ինչքանը պետք է հանդուրժես, ինչքանը պետք է դու գնաս զբաղվես քեզանով։ Այսինքն այն մարդը, որ գնումա սովորումա կարիերայի անում կամ ինչ որ ինքը իր բաժնի մեջ հավատարիմա լինում, ինքը ժամանակ չունի, չգիտեմ, այդ միտինգների մասնակցի կամ հանդուրժելու ավելի կոպիտ կոչ, ավելի կոպիտ դրսևորում անի։ Որն է եզրագիծը, ո՞նց անել, ո՞նց անել։ Հարցը որից տվեցին, ասեմ, ինչի՞ տենց ելույթներ հաճախ չեք ունենում։ Այսինքն մեզ է, որ կոչ եք անում վերնախավ ստեղծել, այսինքն մենք է գնանք, ամեն մեկս մեր հակվենք, հա։ Դուք շատ բան եք անում, մենք ձերը չենք կարող համատվել, բայց
Մենք ոնց բարվենք ամեն մեկը։ Վերնախավ ստեղծվել է, գիտեք, վերնակի բանը։ Դա անհրաժեշտության ինստինկտ է։ Դա այնպես չի, որ ասենք, դա եկեք հայտ ուզած ստեղծվում ենք, հա։ Դա բարդ աշխատանք է։ Տեսեք, 10 տարվա ընթացքում Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը ավարտել են 1300 ճարտարապետ։ Սխալ եմ ասում, 130 տարեկան, բազմապատկում եմ 10 տարվա, ինչ որ ես էստեղ եմ, 1300 ճարտարապետ։ Թվեք ճարտարապետները ցանկացած քաղաքացիական համալիրի մեջ վերնախավի ամենաբարձրագույն նիշն է։ Ինչպես առաջ Եգիպտոսում բանում դա քրմական կարևորագույն դեր կատարող մարդիկ էին, միջև Բրունելեսկին, որը վերջապես պարզեց, թե ճարտարապետը որն է, եւ ճարտարապետ հասկացողություն ընդհանրապես Ֆիլիպո Բրունելեսկից սկսեց, չեմ խափում, չէ՞։ Վերջը։ Իսկ ո՞ր են այդ 1300 ավարտած ճարտարապետները։ Ես ես ասացի, չէ՞, ճարտարապետները միությունը մութ է, տղեք, ինչ որ 33 ատամ, ինչ-որս բան են անում։ Դպնա չեք ուզում է դալիճում հավաքվել, դա նախագիծը քննարկեք, խոսեք իրար հետ, իրար խորհուրդ տաք, իրար բան ասեք, դուք այդքան սիրեք արա, դուք ամեն ինչ գիտեք, դուք իրարից սովորելու բան չունեք։ Ուրեմն են, հիմա Պոլիտեխնիկական ինստիտուտում դասավանդման մակարդակը բանա, արա դասավանդման մակարդակը միշտ է նույնն է, ամեն ինչ կախված է նրանից, թե ով է սովորողը։ Եթե դու ուզում ես սովորել, մենք ավելի շատ իրարից ենք սովորում, Սովիկյան Ալբերտներ մեր կուրսում, Հայկ Ազը Քոչարյան, կապին սիր տղեկ էին իրար հետ գրծնի, գիշերները չենք քնում, խմում ենք, նախագիծ ենք անում, բան ենք անում, իրար օգնում ենք, բան, դա միակ կյանք էր, որ ապրեցինք եւ այդ կյանքը շարունակվեց, արդեն ճարտարապետները միությունում ենք հանդիպում, բիլարդ ենք խաղում եւ այլն, այսինքն երբևիցե հարց չէր ճակել, ես ում հետ պետք է շփվենք այսօր, բայց խնդրեմ նա է, որ այդ ֆիզիկական շփումը ունի նաեւ շատ կարեւոր արժեքային հետևանքներ։ Դա միակ կյանք էր, որի մեջ մենք ապրում ենք եւ մենք որոշակի դեր ենք կատարում Երևանի մեջ։ Եվ ոչ միայն ճարտարապետները, նույնիսկ Պոլիտեխնիկական ինստիտուտի ուսանողները Երևանի մեջ որոշակի արժեքային որոշակի շերտ էին, մեծագույն հարգանքի տակ։ Եվ հայ մտավորականության բավականի մեծ բանակ հենց Պոլիտեխնիկից էր դուրս գալիս։ Ես մեկ անգամ Պոլիտեխնիկ եմ մտել, տղեկ, ես չհասկացա, ես ուր եմ եկել։ Ես ինչ ա կատարում։ Լավ, այդ շեղվեցի մտավորիչ տեղ։ Ձեր ասի պատասխանը շատ Վարդաձյան։ Ոնց որ տակից չեմ դուրս գա։ Կներեք, ուրիշ։ Ինչքան ժամանակ ա մնացել միջառուց։ Դուք մեզ չեք անում ստեղից։ Մի ժամի չափ ունենք։ Ես Արև ջան, բարոս ես։ Ոնց է։ Դուք նշեցիք, որ դալիճում գտնվողները պետք է դառնան մեր երկրի վերնախավը։ Բայց նաև նշեցիք, որ դեմ եք հեղափոխությանը։ Ապա խնդրեմ ասեք, ինչպես եք պատկերացնում մեր վերնախավ դառնալու process-ը, եթե մեր երկրում տիրում է բռնատիրական կարգեր, եթե ամեն օր մեր երկրում ոտնահարվում է բարձր և վեհարժեքները։ Հասկացանք։ Ես ինձ կուզենայի, որ այսօր այս բեմի վրա կանգնած լինեի ոչ թե ես, այլ քո հայրիկը։ Եվ ես քեզ խոսք եմ տալիս, եթե քո հայրիկը կանգնած լիներ այս բեմի վրա եւ խոսեր, նա հազարավոր անգամ ավելի օգուտ կտար, քան թե այն միջադեպը, որ չգիտեմ, ոնց այդպես կայացավ։ Հասկանում ես։ Հեղափոխությունը այն ժամանակ ասկսում գործել։ Եթե որ այդ ինստրումենտարի բառը, որ ասում են, դա կա,
Երբ որ դու ունես այն մտնոլորտը, այն միջավայրը, այն մարդկանց անուններով, ազգանուններով, որոնք վաղը հեղափոխությունից հետո իշխանություն պետք է վերցնեն, ես քո կողքն եմ, հենց հիմա։ Բայց այդ Յակոբինցիների պես հեղափոխություն անել, հետո իշխանությունը տալ Ռոբեսպիերին, կներես ջան, ես դες բան չեմ անում, որովհետև մենք այս դպրոցը արդեն անցել ենք, եւ մենք գնում ենք միշտ ամենակարճ ճանապարհով։ Այ այն ինչ որ դու մտահարապես հիմա մտածում ես, որ ջահել ես ցածր տանը, կասնի, դա նրանից է, որ դու կարճ ճանապարհով ես, նայու, որ կարճով ազգի ճակատագիրը չկերտվում, պետք է աշխատվի, պետք է ապրվի, պետք է քրտնաջան աշխատանքով արվի այդ ամեն ինչը։ Այ հետո երբ որ դու ցուցակը կունենաս, այն մարդկանց, ովքեր բարոյական իրավունք ունեն գրավել տեղ ապագա հայաստանյաց կառավարության մեջ, արա ուզում ես հեղափոխություն, ինչ ուզում ես, ես կող կտեմ։ Մի բան ասեմ ձեզ, տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում, հաստատ փառաբել եմ, կոսից ես դեռ ասեմ, բայց լավ բան է ուզում ասեմ։ Լավ, հաջորդը։ Դուք ձեր երկրից մեկում ասում եք, որ միայն այն չի վաճառվում, որ ոչ շնչում է, ոչ թրչում։ Ինչ եք կարծում, այսօրվա մեր խնդիրը միգուցե այդ արքու վաճառքի մեծ լինելն է։ Բայց երբ որ դուք կանգնացնում եք Սամուել Բեկետի արձանը, բնականորեն ջան, այդ արու վաճառ, բան, դա սա դառնման դրի նորմալ բան։ Երբ որ համակարգը չի գործում, Լենինի փոխարեն Բեկետը ասես բանեն անում հրապարակ, հասկանում եք։ Միջած հրապարակի մասին երկու բան ասեմ։ Այ այնենց է դուրս եկել այդ համերգը համակարգի մոտ դառնի։ Ոնի բանը ձեզ ասեմ, ոչ մեկին չասեմ, ես նամակ ստացա միջև իրենց գալը, որ նրանք ուզում էին, որ մենք ես մասնակից ենք իրանց բանը, մեյլ էին ուղարկել, իհարկե կինս կարդաց, ասեք էլի, որ չէ, Արտուրի Եզեկյան զանգեց Շանթերը ստացել, սա ինքն է զանգի ասա, չէ, վերջը, այդ հետ չէ, կարևոր չէ, ամեն այդ բիձը, ես բիձը ինչ գործ ունեմ, վերջը, վերջը, արա դուք տեսակ ինչ ժողովուրդ էր հնարապարակ, դուք տերեխի աչքերը տեսա, դրա ինչ արմեն չի գիծ, բայց գիծի մազրեց։ Սնդվելու, սերունդը, ես ես ասեմ, եթե իմ ժամանակ ձեր չապ որակյալ ժահելություն լիներ ոնց որ էսօրա, արա դու գիտեք ինչ կարել էր անել, նույնիսկ Սովետի մեջ, չկային ցավը տանը, մեծագույն դեֆիցիտ կար, մենք անունով գիտենք կարգին տղեկին քաղաքում, իսկ հիմա դե գնա ես քանի անունը հիշի, դուք շատ լավն եք, ախր հենց այդ է հարցը, հասկանում ես, իմ ասածը ձեզ միակ բանը, որ իրավունք ունեմ, ասենք ինչ որ տարիքով ձեզ մեսին, դա նա է, որ դուք հրաշք եք, հասկանում ես, ու դուք այնքան լավ բաները եք արժանի, բայց պրոբլեմը նա է, որ այդ արժանին ձեզ ոչ մեկը չի բերել, հասկանում եք, դուք ինքներդ պետք է սա ստեղծեք, եւ խնդրում եմ մի կարևոր բան, այդ ձեր հարցը շատ կարևոր հարց է, այդ վերնախավ ստեղծելու, ես կուզենամ, որ ամեն մեկը ձեզանից առանձին ինքը որոշի ու բնորոշի այդ որն է այն ճանապարհը, որի միջոցով այ սա դառնում է վերնախավ։ Եթե ես այսօր այդ հարցի պատասխանը տանի, ես կլինեի Սամուել Բեկետ։ Լսում եմ ձեզ։ Կարելի է ձեզ ուսուցիչ ասել։ Աջան, ուսուցիչ կարելի է ձեզ ասել։ Ոչ, ես ինչ ուսուցիչ։ Չէ, դուք ուսուցիչ եք։ Չէ, բոլոր ժամանակների ամենամեծ մտածողներից մեկը Ժան-Ժակ Ռուսոն, ասում է, պետությունը ոչ այլ ինչ է, քան քաղաքակիրթ հասարակություն։ Մենք գոնե մի փոքր շանս ունենք մեր այն ձեր ասած ամենավերևներին համոզելու, որ այդ այն պոստերում, որտեղ որ պետք է ստեղծեն, որտեղ որ պետք է հետևեն, որ այդ քաղաքակիրթ հասարակությունը կայանա,
Մի փոքր պրոֆեսիոնալներ։ Հասկացա, շնորհակալություն, լավ արձան։ Այո։ Ուրեմն դուք ուշադիր չեք լսել, այն ինչ որ ես արդեն ասել եմ։ Եթե քինին հասնում է այն նիշի, որ պատրաստ է խմելու, խմբելու, խմողներ միշտ կգտնվեն։ Հասկանում եք, երբ որ դիտարկումը այսօրվա Հայաստանի Հանրապետության նայվում է որոշակի պրիզմաներով, որը ռախբենը մեծ դրանց միջոցով։ Երբ որ նայվում է ամենածածորակ ազգային այն այլանդակություններով, մեզ պետած համոզում են, որ սա հայերենը հենց սա է կամ հայը հենց սա է, դուք մի կարծեք, նրանք էլ են ապակողում որոշվում։ Իրանք ամենագիտուն չեն, իրանք մարդիկ են իրանք։ Պրոբլեմը նա է, որ իրանք ձեզ չեն տեսնում։ Հասկանում եք, ձեզ իրանք չեն տեսնում։ Ես կուզենայի, որ մի անգամ այս մոտ ինչ կլիներ, հիմա մեծ բան չէլի, սրձադաշը գար, սրձ կողքս նստեր, ձերդ խոսենք էլի։ Վերջապես ինչ որ պես երկրի թշնամիները չենք, մենք բոլորս միասին ուզում ենք այս երկիրը երկիր դարձնել, չէ՞, ի վերջո։ Միգուցե ինչ որ մի բանով տղեկ օգնենք էլի։ Մի բանով ինքը մեզ կօգնի, միգուցե ինչ որ մի բանով մի քիչ առաջ գնանք, հա՞։ Ամենակարևորը դուք եք։ Ձեր փոխարեն ոչ մեկը չի լինելու, տղեկ, չկա, նյետու։ Գնացեք գյուղական դպրոցներ, ուզում են 12 տարի սարքեն։ Շրկանիկներ նստած բեմի վրա, ասես, բաներ են խոսում, դու չեն եղանա։ Որտեղ եթե այդպես բաներ են խոսում, թող գնան կարտոշկա ժարի տանեն, ուսման մասին չխոսեն։ Արա գյուղերում 12 տարեկան, 12 տարի պարտադիր դպրոց, դու կղել եք մեր գյուղական դպրոցներում, դու ոչ խաբար եք ինչ անդե կատարում։ Երեք աշակերտ նստած մայ ճմրթված հոգնած դասատուր, դասատարի ասպետ 12 տարի պտի սովորես, ոնց։ Բոլոր դպրոցները ասում ենք 12 տարվա, ուսուցիչ նովա։ Աբովյան ինստիտուտի 90% է, թսիկները ուզում են ամուսնանան, ախր պրոբլեմը դա է։ Ես ինձ այդ Ամերիկայից բերել եմ մի հատոր, British Encyclopedia։ Մի հատոր եմ բերել, որտեղ մեջը հայերի մասին բան կգրեցի։ Ինչքան վատ բան կա 1823 թվականի տպագրությունը։ Աշխարհի սերեսի ինչքան փիս բան կա, որ կարելի է երկրի մասին գրել, նույնիսկ Զիմբաբվեի մասին ավելի լավ գրած, քան ստե Հայաստանը։ Ընդամենը երկու էջ։ Ռոսմանյան կասության հյուսիսում կծած բան ոչնցած։ Տնտի մնտի մի հատ ասկ։ Բայց կա մի հատ նախադասում, որը բոմբա։ Գրեմ այդ սաղ դա, ընդեք ստորակետից հետո գալիս է, բայց, 65% of population is literate, բայց մի տոքոսը գրակետա, յո, այդ ֆոնց աղբերս, Անգլիայում 65% հիմա չկա։ Այն դպրոցներում եկեղեցու կողքեն ծուրս էլ միած չենք կարել, ծխական դպրոց են կոչվում։ Են քահանան հոգնած բանը, բաշած հագուստու կամ սերել է հեկի, դասը սովորած։ Մեր կրթությունը տեղից է եկել։ Եթե դուք ծանոթ եք բոլոր գյուղերում, առանձնապես հյուսիսային մասում, Ղարս, այդ մասերում, բոլոր ընտանիքներում ձեռքով արտագրում են Աստվածաշունչը։ Ինչ եմ ասում։ Եվ այնպեսի ձեռագրերով, ճիշտ է, այդ մանրանկարչությունը մի քիչ էլ սիրողական բան, բայց ամեն ընտանիքով իր Աստվածաշունչն է գրում։ Անգրագետ մարդը այդպես ձեռագրով, այդպես գիրք կգրի, այսօր դժվար կլինի այդպես մարդ հասկանալ որևիցեւ։ Ինչպես բան ասես մեր մասին գրած։ Ուրեմն ամեն ինչ կախված է ուսուցչից, այն պայծառ են զիլ երեխեքը մեր, այն որ գալիս են նստում են, ու մեկ էլ դասատուն ոնց որ ինձ հայոց լեզվի դասատուն ասես, թքեմ ձախաշկիտ պրավի ու գլը։ Դուք ինչի մասին եք։ 12 տարի, օքեյ, չի 12, 20։ Կամ այնքան սովոր են, թե մեռնեն։ Ձեռեք առեցիս, այսինքն տղեք, հասկանում եք ինչա, ինչի համար եք դուք
պետք է գայ դրա համար, այդ դրամաբանության քիծը բռնելու համար, որ մենք միասին բոլորս ասենք, դա քիչը քսի չեք գալ։ Հասկանում եք, այս sense հարցի պատասխանը շատ ավելի բարդ է, քան դե դուրս գալ, ժողովի, հերաթի, բաղաչե, դպքա հեշտ է։ Այնպես որ դու հանգիստ ոնով ասում ես, դու չես քիչը չի գալ։ Չեք գալ։ Սրան նկատմամբ վերաբերվում եք լրիվ ուրիշա, բայց դու բարեական իրավունք պետք ունենաս դա ասելու։ Հասկանում ես, ավ պրոբլեմը դրա մեջ է։ Որովհետև ցանկացած ղեկավար կաս who the fuck are you, դու ով ես, որ ինձ ասես, ես ինձ ոնց պետք է պահեմ։ Չի հնարավոր բան չի, ուրեմն դու ինչ-որ նիշի պետք է հասնես, որ դա կարողանաս ասես, ով անում այդ նիշը, մեկ արդեն անում է։ Ինձ գիտ։ Քանի ա զիլ մասնագետները արդեն աճեցվել։ Քանի հոգի արդեն բանակ ունի իր շուրջ բարձր տեխնոլոգիայի ամենակարևորագույն գիտական բաների մակարդակի տարածքում։ Իսկ գիտ արդեն անում է։ Այն մյուսն անում է, չորրորդ անում, արդեն սկսվել է, ուղղակի պետքա դա գնահատել։ Ուրեմն դուք կա, կտենց չի, որ դուք չկա, գնահատ երբ կա է, որ ես չգիտեմ, ես կամ թե չկամ։ Հարդ աստծո, մենք արդեն գիտենք, որ կանք, դեք էք մի բան անեք, տղեք։ Շնորհակալություն։ Ինչ պարզ հարցտամ, արդեն հոգեբանական այդ մտավոր պահը ասենք հասկացանք, ոնց պետք է հասնել ինչ-որ բանի, բայց մենք արդեն ունենք մի հատ ճարտարապետական հանցագործություն քաղաք, այդ արդեն այդ գիգանտ շենքերով, ամեն ինչով կենտրոնավորված, իսկ ասեք ոնց եք տեսնում, ասենք դրա տեխնիկական լուծումը, ոնց պետք է մենք դրանից ազատվենք։ Ես դումա այս թեմայով վրա այդ մի քիչ անցել եմ։ Համենայնդեպս այս ինվեստորների պահվածքի, այս կապի մեծ ինվեստորների և հետագայ նահերերի, այս ծանոթ բարեկամ հարաբերությունների մեջ ամեն մի քառակուսի դատար մակերեսի վրա պայմանը պետք է մի բան տնկել, թե չէ ամոթ է, ես արդեն ասել եմ դրա մասին, ու կասեմ այն ինչ որ ասել եմ միշտ, ամենն ունի իր ժամանակը։ Լավը նաև, որ ան վերադարձ գործում է միայն ազգ։ Ինձ համար ամենաֆանտաստիկ ողբերգությունը դա մեր արտագաղթն է։ Այն, որ այդ շենքը դտնգած է, կքանդենք, ուրիշը կսարքենք, տղեք այդ հեչ, այդ կարվի, կարևորը մարդ ունի դա անող, հասկանում եք, այդ կարվի, դուք գիտեք ինչ քաղաքներ են քանդվել նորից կառուցվել։ Դուք եթե տեսնեք Չիկագո միշտ դեր էին պայթացնում, դու չեք հավատա։ Այտենց դեր երազում են հիմա կառուցել։ Քանդելու ցեշտ բան, բայց հասարակայնությունը պետք է պատրաստ լինի այդ քանդման բուլդոզերին։ Մենք այսօր պատրաստ ենք։ Մենք այսօր լոկալ բողոքի հարցերով ենք զբաղվում։ Այն, որ դա համընդհանուր կդառնա եւ դա արդեն կծագրվի և կմտնի որպես համանադրություն քաղաքի զարգացման մեջ, եւ վերջապես մեր գլխավոր հատակագիծը եւ մանրամասն հատակագիծը կունթողե որպես սրբություն ցանկացած ճարտարապետի համար, այն ժամանակ մենք այդ ամեն ինչը կմաքրվենք։ Այդ բաներից մի վախեցեք, չենք կարելի ազգը չկորզի, չենք կանդի, պրոբլեմ չի, դա չի ընդդիմ, շուկան է կվերականգնեն, ամեն ինչը կարելի է, միանում է ստացվել, հիմա սենց ստացվեց։ Բայց իմ մեջ այդ հիմար օպտիմիզմը չի խոսում, ես սենց բերդում բեն են դուսեք, ես սենց, յա, օպտիմիստ եմ, սենց, լավ բաներ եմ ասում ձեզ, ես վատ բաները պահում եմ, որտեղ վատ բաները մասին խոսելը մի քիչ ուրիշ պատասխանատվություն պահանջում է, ուրիշ միջավայր։ Աջան, այ արտագաղթը շատ լուրջ է, գիտեք ոնց է, ախր ամեն ինչ այս աշխարհում, այս անտեր մնացած աշխարհում հիմնված է մի բանի վրա, որը կոչվում արժանապատվություն։ Ամեն ինչ արժանապատվության հիմքի վրա դրված, եթե չկա արժանապատվություն, կարելի է եկեղեցուց 3 հատ քար գողանալ տանել, դնել պարիսպի մեջ, հասկանում ես, եթե չկա արժանապատվություն, եթե չկա ժամապատվություն, կարելի առանց լեզու իմանալով գնալ ինչ-որ մի հատ Նագինսկ, մի հատ քաղաք, որտեղ մենք վաճառով ասում եի դիտեցի դա չորն է, չի բանա եղել իսկ դա, ես կմեռնեի եթե այստեղ բան ասեմ, հասկանում ես,
Ոտեւ ես ինձ այնքան եմ հարգում, որ եթե ինչ որ մի հատ խախրուշկա նստած ինձ բանը ասած արհամարական դեմքի շփրտի, որ ես ինչ ես ասում, ես դա երկիր չեմ գնա, ցավը կտանեմ։ Ես ինչի՞ չեմ գնում։ Երկիր։ Ոտեւ ամաչում եմ, հասկանում ես։ Ես ամաչում եմ, ես չգիտեմ ես ինձ այնտեղ ո՞նց կզգամ։ Ոնց արա, ես գնամ այնտեղ սաոսային երկիր, այ սա մեր երկիրն է, բան, այս ամենը ավանն է, մենք կորցրեցինք։ Ես չեմ կարա տղեք։ Դա մարդկային վիճակից է, ես այդ ձև եմ։ Կարևոր չի, նրանք որ գնում են սխալ են, չէ՞, բայց ես հենց եմ։ Ոտեւի մարժանապատվությունը թույլ չի տալիս հիվանդի, վախեցածի, կոտորվածի, մահացածի, պարտվածի դերում լինել։ Ես չեմ ուզում ցավը տանեմ, ես դա չեմ դասել։ Ինչ չեք ծապտալու, փոփ գաղափարին եք ծապտալու, ինձ կապ չունեմ։ Լսում եմ ձեզ։ Մայր ձեզ, Վահանրադ Արմամ նորից Վերնախավի հարցում, այդ դուք տվեցիք Վերնախավի պետության կայացման, Վերնախավի ձևավորման բանաձևը, ինչը իմ կարծիքով շատ մխելամիտ էր, բայց մեր կյանքում ու հատկապես մեր երկրում հիասթափությունները պայմանավորված անարդարությամբ և այլն շատ են, կոտրվել շատ հեշտ է։ Ինչ խորհուրդ կտաք, կամ դուք ինչպես եք հաղթահարել հիասթափությունները, ևս երկու հարց, հուսով եմ շատ պրիմիտիվ չլինի, ինչ գրքեր եք կարդում, ոչ մասնագիտական, ինչ երաժշտություն եք լսում ու ինչ եք սիրում ուտել, ինչ շատ հետաքրքիր մանդիշյանը։ Կոշիկիս համարը 43 է։ Բոյս մեկու 77, 30 տարի է, 75 քաշվում։ Տեսեք, եկեք մի քիչ լուրջ վերաբերվենք այս նախադասությանը Վերնախավի վեր։ Պետք է աներ, որ դառնար ազնվական Եվանը Նիվանը, ինչ նվիրատվությամբ պետք է ծառայեր Ռուսաստանին, որ դառնար ասենք ես ինչ ղալմաղալով անձնավորություն, որը ստիմուլ է, որպեսի նա, ով որ այսօր Վերնախավի մեջ չի, բավականին լուրջ աշխատանք կատարելով և մաքարելով բարձանավերև իր հետ բարձրացնելով իր երեխաներին, իր կնոջը և այլն և այլն։ Դա աշխատանքը։ Այսինքն, եթե ինչ-որ մեկին թվում է 2000 տեղանոց դալիճու մարդիկ հավաքվեցին 2000 հոգեանոց մի հատ Վերնախավ ունեցան, յա, բացման չզղը ես եմ, այդպես բան չի ստացվում։ Բայց եթե ես քանի մեջից 15 հոգի այն հասկացողության մեջ մտնեմ, որ կոչվում է Վերնախավ, ջան, ահ, վերջացավ, այն մնացած հարցերը կլուծվեն։ Շնորհակալություն։ Պարոն Մեշյան, այսօր ժողովուրդը պայքարում է շատ բաների դեմ, ցույցեր են անում, ազատություն, բան, չգիտեմ ինչ որ։ Ասենք պայքարեցին տրանսպորտի դեմ ու հաղթեցին, քանի որ իրենք գիտեին խնդրի լուծումը ու գիտեին այդ ինչից է գալիս։ Այսօր շատ երիտասարդներ, թեկուզ տարեցներ չգիտեն խնդրի լուծման բանաձևը, այսինքն ասում են, որ հոսանքը թանկացնում են 17 դրամ, բայց իրենք չեն հասկանում, ոնց ապացեն, որ դա սխալ է կամ ճիշտ է։ Դուք ինչ խորհուրդ կտաք, որ մենք որպես երիտասարդներ ինչ անենք, որպեսզի ժողովուրդը տեղեկացված լինի, կամ չգիտեմ, իմանա ինչի դեմ է պայքարում կոնկրետ։ Տեղեկացման տեսանկյունից ճիշտ ասած, ասում ես արդեն գերտ կացում է, որովհետև ամբողջ օրը էստա, ինչքան միջալից էս վերջին օրը, որ ինգոր Հիվանդ էի, օգուտը գիտես ինչ է, ահագին հեռուստացույցում նայ, ասկան առիթեր էլի։ Եվ ես ինչքան հասկացա, բոլորը խոսում են բավականին մանրամասն այդ թեմայով։ Այնպես որ իրազեկման տեսանկյունից դուք պատասխան չունեք, ասինքն բոլորն էլ կիմանան, այ ինչ ռեակցիա կունենա ժողովուրդը, այս արդեն հետաքրքիր է։ Այս արդեն հետաքրքիր է, որովհետև սա արդեն մենակ մարշրուտկա չի, սա արդեն մենակ աֆրիկյանների տուն չի, հասկանում ես։ Սա մի բան է, որ հարվածում է բոլորին։ Հիմա ստեղ սենց հարց կա։ Նրանք, ովքեր խոսում են այս թեմայով, ունեն մի հատ շանս։ Մանրամասն և շատ տրամաբանորեն բացատրեն, թե ինչի է բարձանում և այդքան։
եւ համոզիչ։ Ես մի հատ օրինակ բերեմ, ածես։ Այսօր դուք տուն գնալուց միջազգներով բնակարան հասնելուց մի հատ տեսեք ձեր էլեկտրական լարերի վիճակը։ Ես ապրում եմ հիմա քաղաքի կենտրոնում։ Դա-դա-դա-դա։ Եվ մեր լարերը 55 թվականի լարեր են։ 55 թվականի, պատկերացրու՞մ ես։ Այսինքն, վաղը մյուսուր այնպեսի մի արհավիրք կարող է սկսվի, ամբողջ ցանցերի կոտորման, որ մեր վիճակը ավելի վատ կլինի, քան այն 80 տարիներ, որ ասում են դա։ Որովհետև այս սա վերջնականապես ձևափոխելու, փոխելու ամբողջ այդ գծերը, բաները խելքի բերելու համար այդ մի ամսվա մեջ դա չես անի։ Հիմա դա անելու համար փող պետք է ծախսվի, չէ՞։ Այդքան գծեր պետք է փոխվի։ Պատկերացրու՞մ ես քանի կիլոմետր։ Տարարարա։ 50 անգամ գնացինք լուսին հետ եկանք։ Հիմա դա պետք է արվի, թե չպետք է արվի։ Հիմա ես մենակ մի հատ հարցում եմ։ Այդ ցանկացած կազմակերպություն, որ ոչնումա որոշակի պատասխանատվություն, նա գիտի ինքը ինչով պետք է զբաղվի։ Որ իր ծավալի մեջ, իր բիզնեսի մտնումա արդյոք այն մասը, որ ինքը կամաց-կամաց, շրջան առ շրջան, թաղ առ թաղ, պետք է ամբողջ էլեկտրական ցանցը խելքի բերի։ Պայմանագրի մեջ դա կա թե չկա։ Եթե չկա, ես բիզնեսմեն եմ։ Ինձ ասա, ես ինչի պետք է անեմ։ Ստեղ հարցը հենց դա, երբ որ մենք այտենց խոշոր բաներ ենք վաճառում, մնաք մեր երկաթ գիծը։ Ինչ արեցին, այս կան ժամանակ վաճառեցին ռուսներին։ Ասի հա վաճառեցին, բանը ծերեք արա, տվեցին։ Երկաթ գնաց կեն ներքե։ Էն էլ գրես չի անջով ներքե, չոտկով։ Էն փտի է որը մազերը մնում ա վրեն բան։ Եվ հերոստատությունը ցույց են տալի, այ ռուսկի ժելեզնի дороги по зелени в Нидрене в Армению по сенсма. Ана, ու՞մ ես խաբում, քիչ չէ զարը։ Մենք էլ լուրջ մարդիկ ենք վերջապես։ Ու խոսում ենք երկաթ գծի մասին, ամենակարևոր տրանսպորտային գծի մասին։ Հիմա կապակ երկաթ գծի մի քիչ խոսենք սրա մասին։ Այսքան տարի է, ես 10 տարի վերադարձել եմ Բոստոնից Երևան, ես լսում եմ, որ Պարսկաստանի հետ միասին մենք երկաթ ուղենք կառուցելու եւ կապենք Պարսկաստանի հետ։ Տղեք, ես 10 տարի դրա մասին լսում եմ։ Ուրա։ Ինչ է ոչ մի ձևից չեն կապվում։ Այսքան տարի խոսվում է, մենք կառուցում ենք ճանապարհ, ստրատեգիական ճանապարհ, ավտոճանապարհ, աշխարհի ամենալավը, մի շաբաթ առաջ։ Նա չորտիկ ստե ասարկած։ Քշմաս քված։ Նա չորտիկ ընդ ասարկած։ Դուք դες ճանապարհ եք կառուցում։ Եվ ամենահետաքրքիրն ի՞նչ է։ Քես եկ արա հերոստատուս նայել է, լավ բան այլի։ Երեք նախարարն է խոսում, ասի։ Ոշում քի քելոք տղա, հասկանում ես, բայց ի՞նչ ասում։ Ասում եմ միտեղ տեսան, որ ջրի մեջ ճերափոսի մեջ, ջրի մեջ վրա ասֆալտ լցրեցին 4 տարի առաջ, հիմա մեջ հիմա ցույց է տղի։ Ուրեմն ասենց, հենց որ դուս է գալի քաղաքից դուս, որտեղ որ ասֆալտ են լցնում, ընդի մեջը ջուր կա։ Կամ մենք բոլորը չգիտենք մեր ճանապարհների որակ։ Այդ ինչի՞ մեր բոլոր վարորդները, որ Վրաստանից գալիս են, հարո ասում են, դա ի՞նչ ճանապարհներ է։ Ես չեմ հասկանում, վրացու ասֆալտը ինչի՞ց են սարքում։ Այդ ինչի համար Վրաստանում պետք է լինի լավ ճանապարհ, մեզ մոտ պետք է լինի, լսեք, կարող է ստրատեգիական իմաստով որ ճշնամու տանկերը չկարանան հասնել, ասիկա մենք հատուկ ենք էլ այնպես բաներ ենք անում։ Ես հարցը մոռացա։ Հա, էլեկտրական ցանցակից։ Դրա համար իմ կարծիքով էսպես է։ Եթե այդ հանձնաժողովը, չգիտեմ դա։ Վերջնականապես չկարողանան ժողովրդին ապացուցեն դրամաբանորեն, թե ինչի պետք է էլեկտրականության գինը բարձրանա, վատնորությունն է, ղալմղալա լինելու եւ միգուցե մեծ։ Որը չեմ ուզում։ Շնորհակալություն։ Լսում եմ։ Ինչքան մնաց։ Բարի երեկո։ Ստեվեն։ Բարի երեկո, պարոն Մեսջան։ Նախ ասեմ, որ հարց չունեմ, ուղղակի արդից օգտվեմ կողքի երիտասարդի հարցից, խոսափողը ինձ փոխանցվեց։ Ես ունեմ ձեզ երկու շնորհակալություն ու մեկ խնդրանք։ Նախ շնորհակալ եմ ձեր ծնողներին, որ ձերպես զավակ են կրթել, որտեվ 50%-ը իրենցից է եկել։ Երկրորդ շնորհակալությունս ձեզ է անձամբ վերաբերվում,
Որտեղ մնացած 50-ը դուք եք ստեղծել։ Եվ խնդրանքս, եթե նկատեցիք բոլոր նշված հարցերը ինչ, ինչպես, ոնց անենք, իրականում ինչ, ինչպես, ոնց անենք, գալիս է, որ կան նպատակ։ Ես խնդրում եմ, աշխատեք այս լավ երեխեքի հետ, շատ եմ խնդրում, մենք ձեր պարոն Գինեսյանի կարիքը շատ ունենք։ Ընդհանրապես, ինձ բան ասում են վերջում, որ ասում են, հիմա թող գնա։ Բոլոր նրանք, ովքեր գնացին System of a Down-ի համերգին, նրանց կեսի կեսն էլ չէր գնա։ Արդյոք դա չի՞ մեր խնդիրը, System of a Down-ի համերգին գնալը։ Կարելի է ընդունել ցուցանիշ, որ երիտասարդությունը բարձր մակարդակի վրա է։ Ձեր անունը ինչպես է։ Գոհար։ Գոհար ջան։ Դες թեման ո՞նց է։ Ստեղ դուք կպնում եք շատ կարևոր մի կետի, որ կոչվում է ռոք երաժշտություն։ Դուք մի քիչ սխալ անձեք հանդիպեց թեմայը։ Ուրեմն ասեմ, Ջոն Լենոնին մի անգամ հարց են տալին. Ինչ է նշանակում ռոք երաժշտություն։ Այդքան խոսում են, խոսում են։ Ռոքը ո՞րն է։ Ասում է, if you have a guts to say fuck you, that's rock music. Ոչ մի Վենսկի սիմֆոնիկի օրկեստր, թեկուզ լավագույն ստեղծագործությունը, միջավայրից բավականին լուրջ կրթությունն է երաժշտական, գիտեք, չէ՞։ Այսինքն կլասիկ երաժշտությունը մեջ է։ Մի ժամանակ կարգի նվագում էի։ Ինչ որ է։ Բայց այն ինչ որ ռոկը կարող է անի, այն ինչ որ դու Բոլի ժամանակ Բեռլինում Pink Floyd-ը այդ համերգը տվեց, դա ֆանտաստիկ բան է, գիտես ինչի համար, որովհետև ռոկը ունի Վագները, ինչ արեց, ինքը զգում էր, որ այդտենց հարվածային ուժա պետք երաժշտության մեջ, եւ ինքը Տանհեզերի ժամանակ, բեմադրության ժամանակ 4 սիմֆոնիկ նվագախումբ հավաքեց միասին 4, դու պատկերացնում ես ինչ քանակ է մարդկանց, այսինքն 21-ը կոնտրաբաս, պատկերացնում ես դա ինչ սաստավ է, 8-ը լիտավրա, բան, եւ այլն, այսինքն քանի որ այն ժամանակ չկար ուսիլիցի դուր միացնես, ձենը ռակի ու սաղին սատկացնես, Վագները գիտեր, որ այն ազդելու համար ժողովրդի վրա իրան այդ ձայնային հարվածն է պետք, բայց ով կարող է այդպես ամեն հանդիպան ժամանակ ներկայացան 4-րդ սիմֆոնիկ հազի մի հատ կարողան նստասնիկ։ Այնպես որ ձեր հարցի պատասխանը հետևյալն է. ցավոք սրտի կամ ի երջանկություն ոչ, որովհետև այս ժամանակամիջոցում, այս մշակույթային դաշտում, այս անհասկանալի Սամուել Բեկետի իրավիճակի մեջ Վենսկի սիմֆոնիկ օրկեստրը չի կարա ասի fuck you, չի կարա։ Պարոն Մեսյան։ Հաջը։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Ահա։ Ամերիկացիների, օհ։ Ես ինքս մտածում եմ, որ ամեն լավ բանի սկիզբ սկսվում է հարգանքից։ Սա։ Հարգանքից, սեփական անձիդ նկատմամբ։ Հարգանքից քո կողքը նստողի նկատմամբ, հարգանք ընտանիքում, հարգանք հասարակության մեջ, բայց դեռևս չեմ հասկացել, սերն է ծնվում հարգանքից, թե հարգանքը սիրուց։ Վաո։ Այ։ Տակ, տղեկ լուրջը։ Դարապես մի բան ասեմ, հենց սիրո մասին խոսակցություն ա գնում։ Լուրջը դու։ Ես ուտը միշտ լռում եմ, իմիջալս հեծ պատահական բարեր չեմ գրել, որ ասում եմ, սիրո մասին երբեք երկերես չեմ գրել, որտեվ երբ որ մարդ սիրելու հատկություն ունի, ունա իրականում սիրում այն կտեր, երբ գրելու ժամանակ չունի, հասկանում ես, սերան ենց բանա, որ ով կա, ունակ ես շատ եմ նախանձում էլ եմ պոետներին բանանի, ունակ Շեքսպիրը բանություն,
վստահեք են, էլի։ Կարքին գրում են, էլի, սիրո մասին։ Արա հիմա չի ստացվում, ոչ ինձ։ Իսկ եթե ինձ մոտ չի ստացվում գրել երկի սիրո մասին, կամ ինքս իմ մեջ բարերով հասկանալ սերը ինչ է, ես ձեր հարցին ոնց պատասխանեմ, ջան։ Բայց այն, որ առանց սիրո ոչ մի բան չի լինում այս աշխարհում, առանց սիրո սենց երեխեք ուրա, երեխեն ուրա։ Արան ի՞նչ երաշք երեխա։ Վերջը, այդ երեխու առաջ բոլոր պատասխանատուք միջալուց, և ձեր երեխեք առաջ, մի բան էլ ասեմ, ոչ մեկին չասեք։ Մենք ունենք, չէ՞, մի հատ կաստա ունենք ղեկավարների, սենց շատ ուրիշ ձևի են քայլում, բարանում։ Ես հաստատ կարամ ասեմ, իրանք իրանց երեխեքին է չեն սիրում։ Որովհետև եթե դու քո սիրում ես քո երեխային, քո պահվածքը, քո աշխատանքը, քո նվիրվածությունը երկրի նկատմամբ, չի կարող այդպես լինի, հասկանում ես։ Ես չգիտեմ, այդ ինչ բռնաբարության հետևանքով են ծնվել դրանց երեխեքը, եթե… Լավ, այդ թեմայով ես երկու օր շատ եմ խոսում, չէ՞։ Միկրոֆոնից ձայնդ կորելա՞ք։ Քանի որ իմ անունը արդեն հնչեց, ես դրա համար հանդգնեմ խոսել։ Բայց բարդ հարցեր չտաս։ Տարիներ առաջ ես որ այդ կան մտերիմ չէին, մի բան ասեցի, որ պատերազմի դաշտում և իրականում սուտ են ասում, որ երբ թնդանոթները խոսում են, մուսաներ լռում են, ասել երբ որ պիտի գայ է։ Ասի իմ առաքելության ամենամեծ մասը հայ մարդում վերադարձնել հայ լինելու արժանապատվությունը։ Բայց դրա մեջ կարծում եմ, որ շատ ավելի մեծ վարպետ եք դուք, և այն, որ դուք չեք ուզում համերգ տաք, մի քիչ հասկանում եմ։ Բայց ասեմ, որ Հայրիկ Մուրադյանը իմ ուսուցիչը 95 տարեկան և անց երգում էր, որտեղ ինքս շարունակում էր Սերունդը դաստիարակել իր երգով, և կարծում եմ, որ ձեր խոսքը այսօր այն երեխաները, երիտասարդները, կները, երեխաները ասում, ես այդպես բոլոր իմ խմբի պարողներին այդպես եմ դիմում, այն երեխաները, որ կան, հաստատ ձեր խոսքի կարիք ունեն, որովհետև մեզանից յուրաքանչյուրը ճշգրտվելու իմ հոր մահից հետո ես ասեցի, որ ես կորցրել եմ խորան ու չգիտեմ ուր գնամ։ Երեխաների մեծ մասը խորանի կարիք ունեն և խոսք լսելու առաքյալի խոսք լսելու կարիք ունեն, և կարծում եմ, դուք ես կան երկար լռելու իրավունք չունեք։ Ես ստիպված եմ նորից ճշտել մի բան, որը շատ կարևոր է, թե մեր խմբի անունը առաքյալներ որտեղից եկե։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ մենք ինքներս մի օր արտացանք, ասինք մեր խմբի անունը կլինի առաքյալներ, մենք այդքան լկտի երբեք չենք եղել, էլի։ Ուղղակի Պոլիտեխնիկում մի անգամ համերգ եղավ, չգիտեմ ոնց էլի, մեկ կլինի սենց բան փչեց, որ կատարյալ լշություն էր, վարդապետական հագուստի պես բան էինք հագել, կարմիր սենց կատարյալ դուրս եկան փողոց, իմիջալուց ուվերձու ռայմեջ ես Եկմալյան էի երգում, ընդհանրապես առաքյալները ինչից սկսեցին, մենք հայկական եկեղեցական երաժշտության ռոք տարբերակն ենք երգում, հայրմեր էի երգում, եւ այլ Տեր Ողորմյանով ենք սկսում, որ Սերժը երգեց, պեչը վեր ինքը տարգի, ոտև եթե ռոք երգիչ է Տեր Ողորմյանը երգում, բա մեջի ծնեց մի բան պտի տրաքի, որ լուստրան պոկվի ընգնի ներքև, ինչ է ատնենց բարի ձևով արդեն ռոք չի, և այդ չի կարևոր։ Եվ Կոմսոմոլի, ոչմ աշխատողները պարտ բան ոչմ նստած, ոչմ դա էր պատճառը Թիֆլիս գնալու ինչ-որ չափով, ասի թե սրանց նայեք, ես առաքյալներին նայեք, մենք էլ չղայնացանք, կարա ասենք, եթե սրանք մեզ առաքյալ են ասում, դա ջան դամ, կբռնենք ու անունը կդնենք առաքյալներ ու հաջորդ համերգին, պրիչամ հետաքեր, մեր աֆիշը կես ժամ էր տեղում, էլի, այնց մեծ Մելիքյան Լևոնը սենց մեծ աֆիշը էր նկարում, մեր սպատներով, բաներով, նեմաղ մոդեր, չէ, բոլոր առաջի բանը ավելի շատ աֆիշա են նկարում, քան ստե փորձ անում, բայց մենք փորձել էինք անում, այդ աֆիշան Պոլիտեխնիկում կախում են, կես ժամ հետո սենց դրռ գալիս են, վերացնում հանում էին, այդ առաքյալների մասին։
Երբևիցե ես իմ ուսերի վրա առաքելության այն կոնտեքստը, որի մասին դու ասում ես, ջան, ես իմ ուսերի վրա դա չեմ վերցրել, որովհետև ես դա չեմ կարա տանեմ. Դա որոշակի մարդկային խառնվածք է, դա որոշակի մարդկային որակ է. Եթե ես այսօր լինեի 40 տարեկան, գոնե երեխեք հիմա գծի ծաղեն, երեխեք հիմա 40 տարեկան էլ արդեն ենքան պարավապտի մերն էլ, վերջը, մի գուցե ինձ մոտ ինչ-որ ուրիշ բան, արթնանալ ուրիշ բան անեի, բայց այսօր արուք, չէ, ջան, երևի այն ակտիվությունը, որի մասին դու խոսում ես, իմ մոտ երևի չստացվի. Կոկնենք. Իսկ այն մյուս հարցը ինչ, էլ ինչ խորամանք բան ասեցիր, ես ուզում եմ հիշեմ, ինչ էիր ասում, չէ, խորամանք հարց տվեցիր դու, հա, արեք ներ, ես եթե մի բան ասեմ, խոսքդ կդրեմ, սպաս, էլի հիվանդ լինելու պատճառով ես հեռուստացրեցի, եմ միատ հաղորդում լսեցի, միշտ բախտես բերել է, որ քիչ եմ նայում էլ, եթե ինչ-որ լինքը բարեր կխոսեի, խոսում եմ միատ շատ լավ տղա, հաստատ կրված, վեխերով, սենց, Սեֆիլանի ընկերներից է, որ միասին վատարկվել են, բան և ինքը միատ բան ասեց, ֆանտաստիկ, ասում եմ, մեզ պետք են ազնիվ հեղափոխական ոգով, սիրտ տղեք, խոսքը գնում է այն շարժման մասին, որ հավակնություն ունի ստերևույթի իշխանություն վերցնելու. Սխալ եմ ասում։ Տղեկ ջան, ազնվությամբ, հեղափոխական բաներով, այս երկիրը մենք երկիր չենք կարողանա դարձնենք։ Մեզ մասնագետներ են պետք, մասնագետ։ Ես չգիտեմ, հեղափոխական, չգիտեմ դա ինչ։ Ինչ որ վերաբերվում է Ղարաբաղյան պատերազմի ամբողջ այդ կոնտեքստի, իտ ֆանտաստիկ մի երևույթի, վերջապես լրջով պատերազմը նախտես տղեք, հասկանում ես, բայց ես իզուր տեղը չեմ ասում, որ մենք հաղթեցինք պատերազմում, սակամ պարզվում ու պարտվեցինք, որտեղ մենք պարտվածի հոգեբանություն ունենք ես, մենք հեչ պատերազմ հաղթացի տպավարություն չեք թողնում իրարի վրա, հասկանում ես, դուք ստե ինչ-որ սխալ բաներ չեք տեսնում, ստե ինչ-որ չոր ուրիշ ձևի բան չի, չոր չի կպնում իր արել, ու մի հանգամակել կա, որպես ազատամարդիք ես ասել է, արա մի քիչ շատ հերոսներ չեն առաջացես բերջես, ես ամեն ինչի մասին ունիս մարդիկ են խոսում, որոնք սկետ պատերազմին չեն մասնակցեց, ավանտան, իրանցից գոգու ման են գալի պատերազմից են խոսում, չոր ուշարձանների բացման, ահա, ուշարձանների մասին, տղեք ետ իչ գերեզ մարոց են սարկե գլխավոր պողոտայուր, ետ իչ խաչկարներ են շարել, են որը կողքից ասնելուց վատ երեխան ես ծնդվելու բան ասեց, ասեց, մամա, ես կարի տակ դագաղ կա, արյու ես երեխում բացատրի, չէ բոլիկ ջան, ես ուղակի քաղաքապետարանը որոշել է, որ Եղերնի հարեմակի կապակցությանց, մի գլխավոր պողոտան մի քիչ եղերնավոր ենք, մի քիչ սենց տեսքի բերենք, Սամուել Բեքետի գործով եմ ես ենք ենք, հասկանում եք մենք լրիվ, ասինքն մեր մոտ ամեն ինչը շատ է, ապցեկա գնաց հիծունա, դրր իրար կողքով, են գարաժներով բարդակներ կա է, որ սենց ներքևից չոր շատ խորհրդավոր վարոտը բացվում է, շատ խորհրդավոր մութ ապակիներով, Սսնակ մեկենայ է մտնում մեջ է, հետ մեկենայի պատվանը մի քիչի չսատ միջցից միատ ձերատուս է կացինք, սենց կենայաց կաշը, ես գիտեմ միատ տեղ, որ իրար դիմացել են արդեն այդ բարդակները կարությում են, ինչերը, հա, ապոշմ ամեն եկեղեցու շինարություն էինք, նաև եվ մեր համար, հարա եկեղեցիակ կարացում է, պատկեր ասում ես ինչ զգացմու կարում, հարա հիմա Երևանում էտ կա եկեղեցիակ կարացում ոչ մեկի պետք չի, այդ Կոմիտասի վրա դուք տեսել եք են, եկեղ հալմաղալով կարությումա, մարդիկ ողքից ասնում է, մեկը չի ասում, Շևճան է, Սուբա, մենակ տաքսիստին, որ ասմար է, դե ոբեք տեսանք մել, դրեք ծի ծաղում եք, բացա ողբերկություննա,
Սա լուրջ պրոբլեմա է, մենք սենց սրա դիմաց մենք պատասխան ենք տալու, մենք ընդհանրապես ամեն ինչի դիմաց պատասխան ենք տալու, սխալ եմ ասում։ Ես հենց դրա համար եմ ասում, որ ձեր խոսքը և սերնդին պիտի դաստիրակի և իշխանություններին և կների անգամ կաթողիկոսին պիտի սաստի։ Ես ունեմ մի շատ կարևոր բան, որը կոչվում է ակտ պրիսպստը։ Ես կամ իմ ձևով, իմ վիճակով, իմ ամեն ինչով, ուրուշի տակ չգիտեմ, իմ աշխատանքով լավ թե վատ, հասկանում ես, փորձում եմ այն ինչ որ անում եմ հնարավորինս լավ անել, եթե ստացվում է, եթե իմ ներկայությունը որպես քաղաքացի իմ դիմացին ինչի ասում կամ չի ձգում մի քիչ, դու ինձ մի ստիպը, որ ես իրան բացատրեմ, դա ինքը պետք է հասկանա, հասկանում ես, ես զահլա չունեմ, նստեմ բացատրեմ, այս եկեղեցում աստված չկա ու չի լինի, դա իմ գործը չի է, վերջո։ Մի բան էլ ասեմ, ես մի հարցազրույց եմ հիշում, որ դուք ասել եք գովելու մի խանգարի։ Դուք ասել եք իշխանությունների համար վատ լուր ունեմ, ես դեռ կամ, այդ դրա մասին եմ ասում եմ։ Այն վերջերս մենք ավարտեցինք Կոմիտասի թանգարանը։ Ունիկալ մի հատ զարմանալի մի հատ պատմությունով, զարմանալի։ Ուրեմն, սկզբից միտք ծակեց, որ ամոթա էլի, ամեն բոլորի թանգարանները կան, ուս Կոմիտասի թանգարան չկան, միտքը լավա, բայց ինչպես միշտ, ասմահ, միտքը կա, բայց փող չկա, ուշում խայտարակ մեզ դժվարությունները, մի կերպ ուշում հավաքվեց գումար, մենք սկսեցինք շինարարությունը և որտեղ, սկսեցինք Կոմիտասի այգում, միտքը նա էր, որ առաջի հերթին վերականգնել, ոչ մի դեպքում չքանդել, ուրեմն 49 թվականին նախագծած ու կառուցած Գորյուն Հակոբյանի մշակույթի պալատը, չնայած ասում են, քանդի արա, ինչ կա դրա մը, ամոթա արա, քանդի, ասի արա, չեմ քանդի, ես ավը կվերակառուցեմ ու կտեսնեք վերակառուցումից հետո ինչ կլաս մակարդակի համերգային սրահ կստանաք, մեջը լավագույն ակուստիկա է։ Եվ շուրջը պատատեցի սպիտակ տրավերտինով արդեն թանգարանային մասը, չկտրելով ոչ մի ծառ, վերացնելով ռեստորանը, չգիտեմ ովը հիշումա, աղբերը չենք է արյանացին արեք, երկու քայլի վրա է պանսիոնաբանից, էլի պանթեոնացին, դուք պատկերացնում եք Երևանում ռեստորան կանդել, ավելի շուտ հրապարակի վրայի ցանկացած չեք կսարկես, կանդես կանցնել ռեստորան, բայց երբ որ բուլդոզերը մտնում է, սկսում է հողային աշխատանքները փոշի դումանը ու աղմուկը զարգում է, ինչ բիզնես, դու կարասնես բիզնես պահես, ու համաձայնվեցին, տեղափոխվեցին, հիմա ամբողջ տարածքը մաքրվեց, թվում է թե, գոնե պտի լրեն, եթե չեն ուզում ասել, արեսի ձեզ ստացվեց, սա մաքրվեց, տարածքը մաքրվեց, ագին ժողովորդ ագալի, լիքը երեխեք են գալի, թանգարանը սնչ շնչում է, շատ ուրախալի է, առաջ ես մենակ նախանձում էի Թումանյան տան թանգարանին, որ այդ վերջի տնորենը վանտաստիկ կինա, վանտաստիկ են ենց արեց, այդ ամբող շենքը սկսեց շնչել ու աշխատել որպես թանգարան, ես նույնիս ներսից նախանձով ասում էի ուխարամ այդ Կոմիտասի թանգարանը սնց տնորեն ունենա, եվ բայց պարզվեց, որ հիմա Կոմիտասի թանգարան էլ, ամեն որ ինչ-որ համերգներ են երեխեքը գալիս են, բավականի ակտիվ տեղ է դարձել, գնում է հաղորդում, Մեսջյանը ծառերը կդրեց, սա չի կարուցվելու, երկու հատ նախապես լարված նալաներ էին ստաց երկան, սա խայտարակություն է, բան սնց բաներ, դե պարզը, կարուցեցին, պրծան, հիմա, մեծ մտքեր կար, քանդակի խնդիր կար, բան կար, բավականի տենց հետաքիր ծրագիր է ես մտացել, որ թանգարանը ունենա նաև արվեստի շատ լուրջ կոմպոնենտներ ճարտարապետական նկարվածքի մեջ են, ինչպես միշտ ամեն ինչ գալիս է դեմ առնում ֆինանսներին,
Եվ ինձ խոսք են տալիս, որ ժամանակը կգա, մենք կմոտենանք այդ հարցին։ Բայց որպես թանգարանային համալիր, դա գործում։ Ինչն է ասածս։ Երբ որ մարդիկ, քաղաքացիները չեն ուրախանում դիմացինի հաջողությունով, այդ երկիրը գրեթե ապագա չունի։ Մենք պետք է ուրախանանք իրար արված աշխատանքից, մենք պետք է ուրախանանք իրար երեխեքով, մենք պետք է ուրախանանք իրարով, երկիրը դա է։ Արեսյովա, ես ինչով եմ իրանից պակաս, ամբողջ օրը Երևանում, ես մենակ դա եմ լսում, մենք այտենց երկիր չենք կարողանանք առուցել։ Հիմա երկու ձև կա, կա ընդունված, դա սիրակված միջոց կա, պետք է բացատրես, չի կարելի։ Ես կողմնակից եմ տպելու։ Որովհետև տեղը հասնում, երբ որ բարդ փիլիսոփայական բառեր եմ եւ Սամուել Բեքետը ոչ մի ձևի ձեզ օգտակար չի կարող լինել։ Պետք է տաս ու հասկացնես։ Բայց շատ մի ուրախացեք, տալու համար բարոյական իրավունք պետք է ունենաս։ Դե չէ ածուցախ սա իրար տալու ենք ամբողջ օրը, գործ ունենք անել։ Շնորհակալություն, լսում եմ, մենակ արագ էլի։ Պարոն Էշչյան։ Հա։ Ես ուրեմն 22 տարեկան եմ, 23 տարի լսում եմ ձեր երգերը։ Ոչ։ Սպասի։ Ես չկա պահորիկի մեջ։ Ուրեմն ես ինչ չէի ների հաստատ, եթե ես հարցը ձեզ չտայի, ուրեմն այդ տարիների ընթացքում ուրեմն գրեթե բոլոր երկրի մեջ ես ինձ համար կոնե իմաստ կդել եմ, որ լսում եմ ամեն անգամ այդ ապրումները նորից, ինչ որ մի ձև վերաբրում եմ կամ ինչ որ իմաստ եմ գտնում, ճիշտ է, այն իմաստը չէ, երևի ինչ որ դուք եք դրել այդ երկրի մեջ, բայց առաջինը հաղորդություն ալբոմը, որի իմաստը հաստատ չէի գտնի, մինչև ես մի քիչ առաջ մի երկու նախադասությունը ոնց որ ուղղություն տվեցիք, թե ինչի մասին մտածեմ ավելի շատ։ Դեր գիտես, քեզ որտե գրել են եւ ասում են թրբատել են։ Ախ, որ մեր քո ծնունդը ով է հնարել այս սուտը։ Հա, ասա ջան։ Մյուս երկը, որը ֆանտաստիկ երկ է ու ամեն օր մի քանի անգամ լսում եմ, բայց այտենց էլ վերջնական արդյունքի չեմ կարող հանգել, թե ինչի մասին է երկը, ուզեի ձեր շուրթերից լսել, էլի ինչի մասին է համընկումներ երկը, ոչ մի ձևի չեմ կարող այդ դա։ Նո, առաջի հերթին համընկումների բարերը գրել Արաչա Թամրազյանը։ Ինչի մասին է։ Ուղղակի երևի նենց եմ կատարում, որ տպավորությունը, որ ես եմ գրել, դες հասկացա։ Եկես հոտը բնակչի լարվածությունը հոգեկան։ Չնայած ինքը կյանքը մի քիչ ավելի հանգիստ անձնավորությունն է, քան ստե ես։ Ես մի քիչ շուտ եմ բռնկում, բան ինքը հենց հանգիստ է, բայց զարմանալիորեն լարվածությունը հոգեկան։ Մեր երկուսի շատ նման բալանսի մեջ է։ Դրա համար ասենք մի քանի երկեր Ռաչայի, ոնակ օրերը ին բարերն են, չէ՞։ Բացի որ դու համընկումներն ու օրերը միասին լսես, երբեք չես կարծի, որ սա դարբերը։ Զգամ ես, դա կարևոր բան է, դու պետք է սիրես, դու պետք է ապրես, բանով։ Հիմա վերադառնամ ձեր ասածին։ Նայեք, մի տարեկանից թե երկու տարեկանից, ես չգիտեմ ինչ բարերով ասեմ, որ դուք հավատաք ինձ, որ ես ռեվերանսներ չեմ անում։ Գիտեք ինչ, ամենաերջանիկ արվեստագետը որպես երաժիշտ, ես կլինեմ այն ժամանակ, երբ որ իմ երգերը դուք կլսեք որպես հիշողության նախկինից եկած ինչ-որ արձագանքներ եւ կոնկրետ, ասենք, որոշակի ժամանակամիջոցի նկարագրման որպես մի հատ տեսակ։ Որովհետեւ ես առանձնապես լավ բաներ չեմ, ոնց ասեմ քեզ, դա նորմալ կյանքով ապրող մարդու երգ չի, հասկանում ես։ Դու չես կարող այդպես, ոնակ ես լիքը լսել եմ, էլի տարբեր հետաքրքիր երկեր, տարբեր խմբերի, բաների, տարբեր պոեզաներ, եւ այլն, բայց նույնիսկ եթե խոսում են ամենալուրջ, ամենաբարդ խնդրի մասին, այն գործակիցը, այն լավ բարգա հայերենով դիլխորությամբ, ես ինձ պետք չեմ տեսնում, գիտես ինչի համար, որտեղ իրանք այդ դիլխորությունը չեն ապրում։ Ախր մեր ցավը տղեք շատ խորն է, հասկանում ես, մի քիչ շատ ոնց ուրիշ ձևի է, էլ այդ անտերը։ Մեր մոտ ոչ մի բան էս կիսա չի լինում, էլ եթե մի բանա էլ մի չեմ ծեր, եւ պտենց։ Դրա համար, երբ որ դու ասում ես, որ երկերը հաճախ եմ լսում, դու տենց հաճախ վատ տրամադրություն ունես, սա դա։ Չափատ է քեզ։
Ա չգիտեմ, ինձ որ հաստատ չի ոգի, որ միջած եսի երկերը չեմ լսում, ընդհանրապես ձայնագրությունից հետո ես ընդհանրապես չեմ լսում երկերը։ Ա դժբախտ Դե գիտես կան հիտանը դաշնամուր կա, բան կա մեկ-մեկ ստիպված, ջութակ չէ, գիտարել դե պրոբլեմա պատի վրիստի հանը ես, դաշնամուրը հեշտ է, կաշում ես, բայց ալոյ, ես եմ ծեղը բետ, հա, չէ, չէ, նայ, այսօրվա օրոք լիքը երկեր կան և լիքը երկահաններ կան, ասում են, բայց իհարկե մի քանիսը կա, որքե բավականին որակյալ երկարվեստի ֆոնդ են ստեղծել։ Իհարկե ես շատ ուրախ կլինեի, որ ավելի շատ իրենց երկերը դառնային ձեր կյանքի այսօրվա մասնիկը, այդ լրիվ ազնիվ եմ ասում էլի։ Նայեք, ես երկ չեմ գրում, ջան, այն հասկացողությունով, որ կոչվում է երկ, ես դենց բան չեմ գրում, ես չեմ անում ճարտարապետություն, ես չեմ կառուցում նավ, ես նույնիսկ կռիվը դենց չեմ անում, հասկանում ես, ես ամեն ինչ անում եմ ուրիշ ձևով, չգիտեմ լավ թե վատ, բան, բայց ես մի բան գիտեմ հաստատ, էլի, որ հազարավոր ձայների մեջ դու իմ ձայնագրությունը լսես, կասես ով, տարապես կհասկանաս էլ չի մասնա խոսքը, չէ, այդ չի կարող, այսինքն ես միշտ իմ դասերակությունով և կրթությամբ միշտ ձգտել եմ ամբողջական վիճակի, դու գիտես ինչ երջանկություն է տալի մարդուն եմ վիճակը, երբ որ դու գիտես, որ կարող ես, լիքը վկակա, երբ որ Մարտաճար Պեյչյան Կոչյանը բերեց տեղադրեց երգիոնը, ինքը սպիկերները շարում, դինամիկները բանի վրա, ու ասեց, Արտուր ասեց, գնաս քիչմը ձայնը մահանե, տեսնեմ, ոնց կհնչի, բա։ Ես կոշիկներս հանել եմ եւ երաձայն ֆուգա եմ նվագել երկյոնի վրա, որ երբևից այդ գործիքին ձեր չեմ տվել, երբևից է, ինչի՞ց է, որովհետև կա որոշակի կրթական, որոշակի ինչ ասեմ, հոգևոր վիճակ, երբ որ գալիս է այդ երջանկության պահը, որ դու գիտես, որ դու կարող ես, ինձ որ մեկ-մեկը հիմար հարց եմ տալի, բարի՞ս են, դու երջանիկ եք, հա, դուք ինչպես եք ստեղծագործում, սկզբից բառերն եք գրում, հետո երաժշտությունը, թե հակառակ, դու ի՞նչ ասես, քո ի՞նչ գործնա, նանար, հետո ասում եմ, Պարմենյան, դուք ինչի հարցազրույցներ չեք տալիս, ամենախելոք հարցերը, որ ես լսել եմ, դա IB երեխեքի հետ հանդիպեցին, դու չասեք, էլ ես ոչ մեկի չեմ հանդիպում, հրաշք երեխեք դալիճում նստած, ենենց խելոք հարցեր էին տալի, ոչ մի լրագրող միջև էսօր, ինձ ընտենց հարցեր չի տվե, այ այբի մակարդակի երեխեք լրատվա բանով թող լինեն, բան է, ոնց անը դրանց ժուրնալիստ, լրագրող, ձեր ասացով շապատ 8 անգամ, հարց չկա, ենորը միատ գինա զանք տալին, չեմ ասկով, ոնց անունը պտի ասեն, անունն է տալիս, դուք ինձ հոգի առազատ եք, ասեմ ոքե, վերջ երբ որ հրաժարվեցի ինտերտ, ասեց, դուք ինձ պարտ կեք, պարտ մնացի, իրան վատ բան չէ, կարմալավ գինա պրոբլեմ չունեմ, բայց ամեն այդ են զանք հերախոսով, ոնց էլ իմ անում են հերախոսից համարոտով, հերախոս համարսկի կնիկը չի գիտի, որ զանք են տալիս իրա հետեց, ամենակլաս ուվերջուրանա, թե ոնց են կեզ ներկաշում հարցազրույցի, ենց բարձր պիլիսով պական մեր կատ ենց պապտի, ասի, որ կեզ ենց գերի էլ, են ոցը ոնց ասենց կիպնոսի տակ կծում, որ սենց պերան բացեց ասեց, հա, կամ, չէ, չկամ, վերջան, հետաքիրը, ախր գիտեք ինչն է հարցել, լրագրող հասկացողությունը մի տեսակ տարօրինակ բան է դարձել, էլի, այն խեղճ երեխեքին, ոնակ ոնց մեղադրեմ, ոնակ հերոստատեսինով,
Ատենց անգլակետ հայրեն, որ ես լսում եմ ես վերջերս, նմարդ կալ է գրողը գժվի էլի, ասկանում ես, ասկան տարական ու առուգանության մասին էլ մի կերպ էլի կդիմանանք, շարահուսական սխալի, ասիք էլ ենեն սխալներով են, ու դա տեքստա չէ, որ մեկ ինչ որ գրել է, բացի որ ես պատկերացում եմ, որ այդ երեխում 40 000 դրամ աշխատավարձ են տալի, ես այդ երեխոց ինչ պետի պահանջեմ, երբ որ ամեն ինչ արվում է հնարավորին չափով քիչ, դրամներով մեծ խնայողությամբ ինչ-որ մի բան ստեղծել, նա մենք ոնց կարող են չէ նորմալ հերոստատություն ունենալ, հնարավոր բան չի տղեք, մարդիկ չեն կարա ապրեն, ուրիշ բան քանակով տվել ենք, անցել ենք, այն օր ինձ ասացին քանի ուսանող կա Հայաստանում, ես ընկա, տղեք դրամը գյուղերում մարդ չի մնացել, մի հատ ջայլ չկա, մի հատ երկա թողը, մի բան ցանի, բոլորը մազերը առաջ սանդրած ընկած չէ, Երևանի քուչեքով աղբեր մախբեր բան, գժվել է, ես ինչ եք անում, մեղ չենց էլ ծնողները, արա, հերետ թողի գնացել է Ռուսաստան, մերը ծաղ որ է կանաչի մեջ, բայց կենաց խմելուս, մամայիս կենացը, ինչի մասին է խոսք, ասիք են, ես տրամաբանական խոսակցունները, ասպես, չես, քիչ ես խոսում, նա ինչ խոսեմ, ախր բաներ կա, որ խոսելու բան չի էլի, մարդ բնածին պտի մեջ ունենա էլի, շնորհակալություն։ Արով ձեզ պարում ես չյան, էստեղ եմ աստեղ, ծախ մենք, ծախ։ Ուրեմ են նախներեց եք, եթե հարցս մի փոքր երկար տևի, շատ սպասեցի երվի դրամար երկար տևի։ Երկար մեղք եմ, ճատ։ Շատ երկար չի տևի։ Աշխատի կարջ։ Խոսեցին տարբեր բաներից, բայց բուն ճարտարապետության մասին հարց ուղղակի նորմալ չհնչեց, ես որպես ճարտարապետության ուսանող ուզում եմ մի հարց տալ, դուք ասացիք, որ կգա ժամանակ այդ շինությունները, որոնք էսթետիկ չեն, որոնք գրեհիկ են, մի օր կվերանան, դրանց տեղը կկառուցվեն, ինչ-որ մեկը վերջը պետք է կառուցի, ըստ ձեզ, ինչ պետք է անի հիմիկվա ճարտարապետության ուսանողը կամ ճարտարապետը գործող, որ հաստի այդ ժամանակին, որ... Շատ ձիլ հարցա պատասխանեմ, շատ լավ հարցա, նայք, եվ որ ես լուա ուսանողը ընդհում է ճարտարապետական, ամեն մեկը իր ուղեղում ունի ինչ-որ պատկերացում, չէ, մասնագիտության մասին, նա ինչ պտի անի, բան, 100%-ով վստահ եմ, չեմ կարծում, որ դուք, որ բոլորը կմտածեն այս սենց ճարտարապետության մասին, ճարտարապետության մեջ ակաչվում է փախած ճարտարապետություն, ասիք են, ինչքան փախած, այնքան կայֆ, բայց հարցը նա, որ ճարտարապետության մասնագիտությունը բավականի մեծ շերտավորում ունի իր մեջ, էլի, ճարտարապետներ կան, որ դու անում ես փոքրիկ մի հատ ճարտարապետական լուծում գոյցունեցող ճարտարապետական միջավայրի մեջ, անենց անելով, որ չցցվես, անենց անելով, որ հարգես գոյություն ունեցողը, անենց անես, որ քո արածը գոյություն ունեցողի շարունակությունը, դա մասնագիտությունը, որը անցնում է, այ հատուկ ատենց մասնագիտություն կա, ասիկան արքիտեկտ, որը զբաղվում է գոյություն ունեցող պատմական միջավայրի մեջ նոր ճարտարապետություն ստեղծելով, դա էլ է բաժանված մասերի, դա երկ հարկանի է, թե 5 հարկանի ուրբան ճարտարապետություն, ասենք Բոստոնի, ասենք ինչ-որ մի հատ փողոցի պես, այսինքն դες գաղտնիքը ինչի մեջ է, ամենակարևորը ապագա ճարտարապետի համար կողմնորոշվել, դու որ սանդղակն ես վերցնում քո մասնագիտության համար, դու ինչով ես ուզում զբաղվես, սա, այս սա, ով ասես կանի, եւ անում են, եւ շատ լավ, ես էլ են անում, դու գերին արեց ագին, չէ, միջալեց գերին կանչել էին MIT, համդիպման, ինպես, ես ես լավ եմ պրծել, դու գիտես ինչ արեցին իրան, կոտորեցին բարի բունի մաստով, գիտես ինչի համար, որովհետև սա ճարտարապետություն չի, սա քանդակա, որի մեջ կա ֆունկցիա, ասինքն եթե դու ճարտարապետության մեջ ինչ-որ մի հատ լուծում, որպես քաղաքականություն չես կարող տեսնես, իմ շարունակություն չես տեսնում, որ ինքը ֆորմայով քանդակա, տես, եթե որ ես մատենադարանն էի անում, խոսակցություն սկսեց, օ,
Meşcanı tradisyon eli kamarnerov, panerov, neyim pazartov, pan, ay yete çapınatsik anen, ha? Gidim, çapınatsik anen, ay sens. Պատկերացեք սա նորակառույցն է, ես էլ մատենադարանի շենքն է։ Ճապոնացին կաներ այս սենց։ Ով ասեց, որ սա վատ է։ Բայց ես դրանից էլ մենք տարբերվում ենք ճապոնացուց, որ մատենադարանի համար որտեղ որ պետք է ձեռագիրը պահպանվի բունկերի մեջ, ես այս սենց ճարտարապետություն չեմ կարող անել։ Ոչ թե դրա համար, որ դա լավն է կամ վատն է, հասկանում ես, ես շնորհքով եմ, թե անշնորհքի։ Խոսքը նրա մասին է, թե դու ինչ ես նախագծում և ինչ պատասխանատվություն ունես։ Դու նկատել ես, որ պրոսպեկտից ոչ մի տեղի չի երևում ես կառույցը։ Դու գիտես, որ 4 անգամ մեծ ագրություն ունեցողը, 4 անգամ, դու պատկերացնում ես չափը ինչ է։ Ինչի համար, որովհետև ես սկզբից գլխավոր խնդիր ունես, այս սա գլխավորն է, իսկ սա կցակառույցն է։ Այդ ցանկացած կառույց Երևանում, երբ որ դու գոյություն ունեցող ճարտարապետական միջավայրում անում ես, դու միշտ պետք է իմանաս, որ այս այս բանը, որ քանդեցին ես վերջերս։ Ասում ես, քիչ շատ չես խոսում, պարավել եմ, մոռանում եմ սենց բաներ։ Աֆրիկյանների տունը, ավելի կարևոր է, քան ստե կողքի կանգնած գալմաղալը։ Այն ժամանակը տենց բան դու չես անի, հասկանում ես։ Եթե ուզում ես փողոցը լայնացնես, դու Աֆրիկյանը կպահպանես, փողոցի գիծը կշեղես, այն կենտրոնական մուտքի մոտ դեպի ստորգետնյա գարաժ մի հատ հրապարակ կսարքես, որ այդ հանգույցը լուծվի, ու կմոտենաս որպես գրագետ ճարտարապետ, ոչ որպես ճարտարապետ, որը նախագիծը բռնցրել։ Այս բառը սարսափելի է։ Ճարտարապետության մեջ, ջան, ծավը տանեմ, առաջի բանը, ինչ շատ կուզենամ, որ դուք ինստիտուտից անեք դուս, և տղեք, եկեք պոլիտեխնիկ ինստիտուտ ասեք, հա, այդ պոլիտեխնիկ համալսարան, ճարտարագիտական համալսարան, ես չգիտեմ, այդ ով է հնար է, դու գիտես, եթե դու հայտնվես Ամերիկայում, և քո ռեզյումեի մեջ գրած լինի Polytechnical Institute, քեզ կկանչեն ինտերվյու, եթե գրես Polytechnical University, քեզ չեն կանչի, եթե գրես ճարտարագիտական դպրոց, քեզ չեն կանչի, որտեղ Polytechnical Institute աշխարհը մի 7-8 հատ կա ընդամենը, և դրանք սարսափելի մեծ ռեյտինգ ունեն, և այդ անունը պատահական չի դրվել, որտեղ ժամանակին մեր Polytechnic ավարտած տղեկը ոչ մեկը MIT-ի ավարտածից պակաս չէին ոչ մի բանով, այդ մենք հետո հետ ընկանք, արա հիմա անունն էլ ենք փոխում, լավ ավելի տղեկ։ Չի կարել էլ է տես պավերանում։ Հառում ես ձյան, նախ շնորհակալություն հայտնեմ պատասխանի համար և… Չէ, ես չէ, նայ, ես ինչ որ դու ասեցիր, սա մեծ դասախոսության ցիկլը, սա շատ կարևոր ինվորմացիա ճարտարապետության մասին, և սա ներածականն է, տես, երբ որ դուք ընդունվում եք Polytechnic, դուք գծելուց եք սկսում, ինչ որ կոլաժներ եք սկսում սարքել, արա, սպասեք, արա, շոգջան, այդ գծել, բծելը սախ հետո, եկեք մի քիչ խոսենք, եկեք մի հատ հասկանանք, ճարտարապետությունը ինչ է, ճարտարապետը ով է, ինչի եմ ես տեղ եկել, ես ինչ եմ ուզում անեմ, իմ ապագա տեսիլքը ինչ է, հետո նոր կոլաժ, մոլաժ գծել, արա, Հարվարդում լավ ասացված կասմա, I don't care how you gonna draw, I care how you gonna speak. Ինձ հետաքրում է, դու ոնց ես խոսելու, հենք գծել, մծել, ով ասես դիպեցի Միկրոֆոն։ Մի երկու կուրս ճարտարապետական կարտա, որտես ներածություն չափ, այն ինչ որ իմ տղան ուղղակալ կրի կարտա Ամերիկյան համալսարան, որպես ներածություն մասնակցել։ Դալի, բայց ինձ ասեցին, ամբողջ քո տեքստը թարգմանի հայերենով ներկայացրու ռեկտորը, որ ռեկտորը հաստատի, որ դու այդ սովետի պես։ Տղեկ, այդ դիսերտացիա է դա թարգմանը։ Արմեսցեմ, մի բան էլ ասեմ, ու խոսապով որ փոխանցեմ։ COVID-19-ի հանգարանից խոսեցիք, ես 4 ամիս է երևի ամենամիս պարտադիր գնում եմ ու պետք է ասեմ, ձեզ մոտ ոչ թե հաջողվել, այլ շատ է հաջողվել COVID-19-ի հանգարանը, թե ներսը, թե ամեն ինչ, ուղղակի խոնարհվում եմ ձեր առաջ ու
Եսը տարուցել ակյացմեմ հանճարը, հանճարի մասին է։ Ասեմ ջան։ Ուղղակի ես ուզեցա։ Անել ենք ինքան, ինչքան կարողացել ենք։ Շատ լավ ստացվեց։ Ուղղակի ուզեցա ինքան։ Բայց եթե հնարավորություն լիներ, ես ասեմ։ Երախտագիտությունը։ Հա, մի քանի խոս նորից Կոմիտասի մասին տվեք։ Ուրեմն դուք գիտեք, Կոմիտասը որ վաճառվեց, դա Չերնդալից ուրեմն 7-օրյա սուկը հայեր անելուց հետո։ Եվ դեակը պահեց ինչը, եվ գրեթե մեկ տարի հետո մտավորապես վերեցին Երևան և թաղեցին։ Այսինքն առաջի թաղումը մեկ, երկրորդը ուրեմն Պանթեոնը, տղեք պարզվում է երրորդն էլ է գալի, ուրեմն ես եկեղեցին, որ պետի կառուցվի, ցեղասպանության, ոգի կոչման, չգիտեմ դեմ բարդ անուն ունի, հետ եկեղեցին, հենց ձախ կողմից Պանթեոնի, չար լեզուները ասում են, իսկ ես չար լեզուներին հավատում եմ, որ Կոմիտասի աճյունը պետք է տեղափոխվի հետ եկեղեցու մեջ։ Հարա այդ մարդը մեղք չի, ինչ եք ուզում այդ մարդուց, հասկանում ես, ախր աճյունը տենց բան չի էլի, լավ ես ուստե դնեմ, ոտարեմ է դեկը դնեմ։ Արա ես որ մերնեմից վարեքն էստեղ գցեք, որ ոչի մարդ չկտնի, որ սենց բաներ չանեն, չի կարելի, հասկանում ես, եթե եկեղեցին դրա համար են կառուցում, որպեսի Կոմիտասի աճյունը տեղափոխեն, ուրեմն տղեք ինչ-որ սխալ բան կա, ես չգիտեմ, ես ճարտարապետական տեսանկյունից չեմ խոսում, ինչ տա, ինչ եկեղեցի ա, մեծա, փոքրա, հեսա, հենա, սա չի, խնդիրն ա, եթե Կոմիտասի աճյունի տեղափոխման հարց կա, այդ արդեն, հեչ իմ դուրը չի գալու, ճիշտ ասեմ, հա, լսում եմ ձեզ, չի պրծե ժամանակը։ Արոն Մեսյան, ես մի հատ էլ հարցունեմ։ Քեզ կարել է, ասա ջան։ Ինչի 88 թվականի շարժման ժամանակ Ազատության հրապարակում համերգ ունեցաք։ Գիտես ինչ, շատ հեշտ է այն ժամանակ, երբ որ կարելի է։ 88 թվը շատ տարօրինակ տարի էր, թվում էր, որ Գորբաչով բան, չէ, ինչ որ ռուսերեն լավ բարք ասում են Ռասլաբլենիա, հա։ Ոչ մի Ռասլաբլենիա չկար, միջազգ Գորբաչովի ժամանակ ավելի շատ քաղաքական բատարկար կար, քան Բրեժնևի։ Էդի գիտություն։ Որովհետև այդ պահին ես զգացի, որ ես պետք եմ։ Բայց դες ինչ կատարվեց, ֆենոմենալ մի բան։ Մեկ էլ կատարելու ժամանակ էլեկտրականությունը գնաց։ Ես հացի գործից եմ բերել, նա սրճարան կար, սրճարանից եմ բերել։ Եթե այդ օրը էլեկտրականությունը չանջատեն, ես նահանգներ չէի գնա։ Իմ որոշումը գնալ եղավ այդ վարկյանից, որովհետև ես հաշվեցի և հասկացա և չեմ սխալվել, ովքեր են գալու իշխանության այս ամենից հետո։ Մենակ մի բանը մեզ սխալվե, որ Վանո Սիրադեղյանին գրել էի ԿԳԲ-ի մինիստր, ոչ թե ներքին գործերի։ Մնացած բոլորը մեկը մեկի, կարող եք ստուգեք, այդ խոսակցությունը եղել էր դաշնակցական Պողիկյան Ալբերտ, հա՞, Աբո Պողիկյան, ինքներ, ես իրան այդ ցուցակը տվեցի, ասի, ուրեմն այս մարդիկ կլինեն կառավարություն։ Եվ ես չեմ ուզում այդ ամենի մեջ մասնակցել։ Ի միջալոց, ծնողա ջութակարի մենախոսությունը, երբ որ դու տարին տեսնես, երբ եմ գրել, դա հենց այդ տարիներն է, դա 91 թիվը, որտեղ այն ինչ-որ կատարվեց Հայաստանում, դա խայտառակություններ, լիքը արդարություններ, լիքը բացատրություններ, բաներ, բայց այդ երկի մեջ այդ բառերով ամեն ինչ ես ասում եմ, բայց չկպավ, չհամոզեց։ Եվպես որ այդ համերգը ոմա շատ կարևոր էր, այդ համերգը ինձ թույլատրեց 18 տարի ապրել նահանգներում և լիքը բան սովորել։ Եթե ես նահանգներում չապրեի, դժվար թե այսօր ստեղ խոսեի ձեզ հետ, ես կարող է լինեի շատ պարկեշտ քաղաքացի, ինչ-որ բաներ անեի, բայց ես ստեղ հաստատ այս բեմի վրա չէի լինի, որտեղ նահանգները տալիսա մի շատ տարօրինակ բան, բացի գիտելիքից տալիսա վստահություն։ Կարմ ես ես չոր հետ վստահությունը ձրկ եմ բերել, ինքը սին վերա զարմանում եմ, ագնամտուն մեկ չեք զարմանա։ Ասաջան, ասեցիք, որ դուք զգացիք, որ դուք պետք եք այդ ժամանակ Ազատության հրապարակում, ինչի չեք կարծում, որ հիմա ավելի պետք եք տաք։ Նստի։
Եթե երաշտությունը լիներ, ասմունքի պես մի բան, որ դու զգայի ասմունքի, առանչ վատ են ասմունքում չէ մեր մոտ, ընդ սուտի պաթոսով, ամենազիլ բանաստեղություն են ես տան մաման դացածները չես ուզում կարդասկի, ինչից հա, ինչի համար, ասմունքողների դպրոցը դա հակա պոեզիայի ինչ որ միացած շարժում է, եթե ուզում ես ինչ որ մեկին թաղես, ասմունքողի դու դու կարդա, ինչից հա, բայց դա իսկապես ինձ բացատրեք, ես ուզում հասկանամ էլ, այդ լուրջ է, ես հանակի բան չի, չի կարելի դես բան անել, այդ կարելի էր անել, բայց երաշտով, բեմի վրա, ջան, ես ամեն համերգին 4 կիլո քաշ եմ կորցնում, առանց քրտնելու, ուրա գնում եք քաշես, ես չգիտեմ, բայց ես այդ ինձ համար, այդ երկու ժամը, ֆանտաստիկ բան է, դու չես պատկես, այդ բեմ հասկացենց, ոնց եմ զսպում, ես սիրում եմ բեմ, առանց բեմի ես ապրեցյալ, ես ուսպնար են, են պահին, որ պտի տես դուս գամ բեմ են, ու վերց ուրան, որ սկսպում ա, այդ ամենան են ծանդեր էր, այդ մերն են գանիս առաս, մեզ ինչ ուզում եմ անեմ առա, իներորհատ, ացունատ մեշով պարձեցնեմ, գաջի, բայց դուս չէ գամ ես անդեր բեմը, ու ես ձև չեմ թապում, եթե ձև թապի, օրեկան երկու անգամ ամերկ կտայի, եմ որ տարեք 3 տարի մեկ համերգ եմ տալի տաք ես ոչ ինչ չի պացատրում, որ այդ իմը չի, հասկանում ես, ասմա Յամագունոնի խաչու, այտենց չի, որ ես ամեն ինչ ինչ-որ կարող եմ պտի անեմ, ես նես բաներ գիտեմ անելու, կտ իմանաս, ոչ, դրա համար System of the Down-ի մասին խոսեցինք, զիլ տղեք էին, եկան, ինչ-որ պետք ա զիլ արեցին, ծաղոք ստի շուտ գնացին, լսում եմ, արա երաշտություն ցերի կալի, բայ երկու հատ միկրոֆոն կա, բաված, ասա ջանիկ, բարև ձեզ, բարև, ես ուզում էի հարցնել Սայաթնովայի մասին, խոսելիս դուք ասացիք, որ Սայաթնովան ստեղծագործել է բրացերեն, ու մի տեսակ բաթասական երանգ կար ձեր խոսքի մեջ, չէ, սխալ եք հասկացել, Սայաթնովան իր բարերը երկերին գրում էր վրացերեն տառերով, իմի չալոց, այն որ դավթարը կա Սայաթնովայի բանում, թանգարանում, դու վստա արդեն գիտնակարներ էրց կան պահելուց հետո, իրենք էլ են ասում, որ դա Սայաթնովայի գրածը չի դա, ուրիշի ձերքա, ախր մի մորացեք, ով էր Սայաթնովան, Սայաթնովան դարել էր երեք հանրապետությունների եղբայրության սիմվոլ, հասկանում եք, երբ որ հայ ադրբեջանական, հայ վրացական հարաբերությունները բալանսի բերելու համար, Սայաթնովային որպես խաղակարդ օգտագործում էին, տեսուք ինքը ադրբեջանները լա գրել, վրացները լա գրել, ինչ հայ եղել, մենք աղբեր ենք, բան ենք, ես կոմենք, կոմենք, ես ես մի բան կխնդրեմ, ուրեմն մի անգամ գնացեք Հաղպատ, Հաղպատում տաճարի մեջ ձախ կողմից փոքրիկ մատուռ կա, քարե, այդ են մատուռն ա որտեղ, ճշգրիտ տվյալների, Սայաթնովան օրեկան 5-ից մինչև 6 ժամ գտնվել է և աղոթել է, դուք մի հատ մտեք այդ մատուռի մեջ նստեք, 5 րոպե, ու դուք այդ տեսանկյունից լսեք Սայաթնովայի երաշտությունը, դուք կտեսնեք ձեզ համար ինչ մի մեծ աշխարհ կբացվի, ինչքան հարցականների պատասխաններ դուք կստանաք, գիտեք ինչ, Սայաթնովան, Կոմիտասը, լիքը մարդիկ, էլի, Եկմալյանը, այդ մարդիկ են, ու մենք դեռ չենք վերցան է, ես ինչի ուրախացա անկախության համար, հով մենակ նրա համար չէ, որ ես անձնագիր ունեն ամկամ ես մինչ, անկախությունը մեզ հնարավորություն պիտի տար, մենք վերցանենք մեր ամբողջ կորած հարստությունը ազգային, լինի դա ճարտարապետական, լինի երաշտական, լինի բան, այսինքն այն ինչ որ չէր թույլատրվում, այն ինչ որ սղոցվում էր, ճզմվում էր, սատկացվում էր, անկախությունը հնարավորություն տա, որ մենք կարողանանք այդ շերտից բարձանանք վերև և լրիվ նոր աչկերով, որպես ազատ երկրի քաղաքացի վերլուծեք այդ ամենը, բայց ինչ-որ չի ստացվում, տղեք դուք տեսել եք այս Սայաթնովայի խումբը, վատ տղեք չեն, դրանց հագուստը տեսել եք են, Սվարովսկի սենց հուլունքներով սենց սարկած բաներով կանգնած իրակոգ, ու դա ինչ դա ազգային ժողովրդական հագուստա, եթե հագուստա, ես հիմա ներողություն կխնդրեմ, կգնամ տուն, բայց ինչ-որ խելքս չի կդրում էլի, պեքի չատ չի պայլում ծաղը տանը, այդքան չի կարել էլի պայլել վերջապես, հա, այդ է Սայաթնովայի մասին, չէ, դուք սխալ եք, ընկալ է ոչ չում, լսում եմ, մի հարցեր ունեմ, բայց ես կան վաղ չէի խոսը գիտես վաղ, սպարվելա,
Yes. Լսում եմ, վերջի հարցն է, խնդրում եմ, իմնա վերջին է։ Չէ, իմնա։ Հա։ Լսում եմ։ Սպասի, առանց միկրոֆոնի ձեն կա։ Ասա ջան։ Դուք ասացիք, որ այսօրվա ամենամեծը արտագաղթն է։ Եվ նշեցիք այն փաստը, որ եթե դուք Ամերիկա չգնայիք եւ այդ ինքնավստահությունը ձեր չբերեիք, այսօր այստեղ չէիք լինի։ Եվ ասացիք նաեւ, որ այստեղ կա այդ նախավը։ Հիմա ինչ եք կարծում, արդյոք նախավը ինքնավստահությունը ձեր բերի հետ վերադառնա։ Խորամանկություն հարցը։ Դայեք։ Եթե որ նայում եք մեր հայ մտավորականությանը, չէ՞։ Դրանց 90%-ը ուներ սեսանդը բրոց բանդի վարվան, բայց մեծ ամասամբ կովիտաս վարդապետ։ Սովորել են Գերմանիա։ Ով ասեց, որ ամբողջ կյանքը մարդ որ ծնվում է, ասում է ծնվել ես համզաչիմամբ, թե մեռնես համզաչիմամբ, ով ասեց։ Եթե հնարավորություն կա գնալ դուրս սովորելու, եթե հնարավորություն կա գնալ դուրս աշխատելու, բայց ետ գալու հնարավորությունը ոչ թե հույսով, հույսը միշտ չի աշխատում։ Եվ եթե դու գիտես դու ինչ ես տանում քո հետ ու ինչ պետք է հետ բերես։ Ինչի մասին է խոսքը։ Այս աշխարհիս երեսին կա ինչ որ մեկը, որ դիմացին կարող է ասի՝ դու Փարիզ մի գնա Սորբոնում սովորի, դու դες դուխով մարդ գիտես, ես ինչ դες մարդ չեմ, ինձ դες բան ասեն։ Ոնց։ Այսինքն դու իմ կյանքի ճակատագրի իմ գծա, բայց ուրիշ բան։ Այ այդ Սորբոնից հետո դու ինձ դին սпасելիք ունես, բայց դες սпасելիքն էլ է քիչ։ Դու կարծում ես Harvard-ի ավարտած քիչ տղեկ կան այսօր Երևան։ Այսօր MIT-ի ավարտածներ էլ կան, չէ՞, ոչ։ Լիքը զիլ տղեկ կան Երևանում, լավագույն համասաններն ավարտած։ Դու դրանց տեսնում ես։ Լավագույն դեպքում բանկերում բանում տենց թե լեզու գիտեն, բան գիտեն, տենց ու մի քանիսը այդ պետք է վաղը պատասխանի այդ հարցին։ Բայց դա ժամանակավոր երևույթ է։ Որտեւ հենց որ այդ քանակը սկսեց ավելանալ, հենց որ այս միջավայրը ինչի մասին ես խոսում եմ, սկսի պնդանալ, եւ նրանք մասնիկը դառնան այս ուժի, էֆեկտը ուրիշ կլինի։ Հարցի պատասխանը հետեւանն է։ Երեխեք, եթե կարա գնաք դուրս ու վրեք ծբրվեք։ Վերջի հարցը, վերջի հարցը, վերջի։ Պարոն Մեշյան, ուրեմն նախ ողջունում եմ ձեզ, շնորհակալություն ես հանդիպման համար։ Երկու հակիրճ հարց, եթե ժամանակը չի ներում, երկրորդին մի պատասխանեք։ Ուրեմն առաջինը, մի հարցազրույցի ժամանակ ասցիք ամենացավալին է նա, որ այն ինչ որ ես հիմա ասելու եմ, լսողները շատ լավ գիտեն։ Իրոք մտածում եք, որ ձեր ասածները հնարավոր չի լսի մի մարդ, որը գտնվում է, այսպես ասած, հայրեն չգիտեմ այդ բառը, Պագրանիչնի վիճակում։ Ահա։ Ու երկրորդը, ծավալ կանեմ, ես ասում։ Ու երկրորդը, եթե հնարավոր է, ձեր ամենահայտնի երգը, ուր է իր Աստված երգը, ես այդ հարցը, ես մի բան չեմ հասկանում, կուզեմ դուք ասեք, գտնում եք հավատքի մեջ ընդհանրապես հարցեր թույլատրվում են, կարելի է ասեմ։ Դու առաջերտին դու վերջի հարցը շատ վտանգավոր էր, որտեղ ես համարում եմ այդ երգը ամենաթույլ երգերից մեկը, որտեղ գրել եմ 16 տարեկան հասակում։ Շատ բան մի սпасեք երեխուցելին։ Ուղղակի 65 թվականների ցույցերի ժամանակ, երբ որ տեսա կանաց ոնց են մազերից կողմ մեքենաների մեջ ու տանում ոստիկանությամ չայնացած եկատուն մի բան ստացվի։ Եվ դա դարձավ իմ դպրոցական ռոք խմբի, արա դպրոցի ռոք խմբը եք պատկերացնում։ Դպրոցական ռոք խմբի ծրագիր, այդ կտակ մտակ բանը որ 100-ից հետո բռնաբարեց, այդ սաղ այդ երկերը, այդ մեր առաքյալների այդ առաքյալների առաջի ծրագիրն է։ Այ երբ որ ես ընդունվեցի արդեն պոլիտեխնիկ, ես այդ ծրագիրը ոնց որ տարա արդեն մցրեցի ես պոլիտեխնիկի հավաքված խմբի մեջ։ Հետո ես հասկացա, որ մենք կարող ենք մի քիչ շարական բան երգենք։ Միջած ձեդակերը մենք Գյուրիում շարական երգեցինք, հայր մեր ենք երգում, արա մեկը ու չշփացրես դալիճը։ Միջեր մա գյումրեցիներ կան, հիշում են ամաչելով, ասում են արջան, բայց դե տենց սխալ ժամանակ էր, բան։ Բայց ես լրիվ հասկանում եմ, այն ժամանակ շատ տարօրինակ էր, էլի մարդիկ գալիս են ամրի մեկի բեմից, Տեր Ողորմյան մի քիչ շատ էր։ Ամենպես որ իր աստվածի վերաբերալ խնդրում եմ ներողա մի տեղեք, ամեն մեկ իր սխալներն ունի այս կյանքում։ Իսկ ինչ վերաբերվում է բարձրագույն աստված բառը, երբևիցե ես չեմ ասում, ես ասում եմ բարձրագույն արժեք։ Բարձրագույն արժեքի հետ
Ես չգիտեմ, իրավունք ունես, խոսելու բոլորն է խոսում են, աղոտքի ժամանակ սենց տեն ես խոսում ես, ուրիշ բան կհասնի, թե չէ, բայց դու խոսում ես, իսկ հարցականներ տալ բարձրագույն արժեքին, կներես, նարեկացին, ոնց որ ասաց, դու հարցին լրի վաղուց պատասխանը բրծել է, եթե խոսքը հաղորդության մասին, հաղորդության մեջ ես ինչ շատ կորեկտ եմ պահում բարձրագույն արժեքի վերաբերյալ, ես ավելի շատ մեղադրում եմ նրանք, ովքեր կրում են այդ բարձրագույն արժեքը, ասմաս բոգը միգրաց, դա պասնայցելա, չէ, տենց չի, լավ, այս կամ հիմա իսկապես վերջի հարցը, տալիս եք ու գնում ենք, ասա ջան, դրա մասին մենք արդեն խոսեցինք, բայց, քանի որ դու Վանաձորից ես, արի մեր կխոսք Վանաձորի մասին խոսենք, ոտե Վանաձորը իմ կյանքում բավականի մեծ դեր է կատարել, իմ ինչ արդ երիտասարդ տարիներին ես գիրովական էին ուղղտասում, ավելի շատ համերգ եմ ունեցեք, անստեղ Երևանում, ոտև գիրովականում ես թույլ էին տալիս, ընդ խիմ կոմբինատի դալիչ կար, դրանց տնօրենն էին սիրում էր, ինչ գիտեմ ինչի, և ընդեղ շատ լավ համերգ է, բայց, բացի դրանից, ամենակարևորը, Վանաձորը գիրովականը այդ ժամանակ շատ հետաքրքիր քաղաք էր 70-ական թվականներին, ավելի առաջին ասեմ ֆանտաստիկ մտավորականություն կար, նրանք ովքեր իմ տարիքի են կամ մի քիչ պակաս, իրանք կհիշեն, որ գիրովականը բավականին լուրջ քաղաք էր, և գիրովականում կային շատ լավ երաժիշտներ, օրինակ ամենալավ հարվածային գործիք նվագողը Պիսոկ վրասում են, երևի Վանաձորցիները գիտեն, հիմա դասավանդումը Գերմանիայում բանում, ինքը ֆանտաստիկ հարվածային գործիքների երաժիշտ, ասենք են իր կլասի երաժիշտ, ես շատ քիչ եմ ճանաչում, ամենադեպս մեր ազբանի մեջ, և ամենակարևորը Վանաձորում կար մի ֆանտաստիկ ազնավորություն, որը անուն էր Պոլի Կակուլյան, որը Բելլա Դարբինյանի եղբայրն էր, որի շնորհիվ ես սկսեցի երգեր գրել, Եվ որ մենք գնացինք գիրովական, բացի մի քանի այդ երկերից ես որ գրել է արդեն, գլխավորապես ինչ է ընգերքում, իտալական, իտալական, բլուզ, մլուզ, դենց բան էր բան, համերգից հետո որ եկանք հյուրանոց, Պոլիկը մտավ, սենց գլխարկու, ծնդվելու դու գրի, դու էլ երկի, երկ չի ուրիշները երկեր են չես երկում, ու Պոլիկը ինձ լավ ստիմուլ տվեց, որ ես սկսեցի մտածել մանում, Պոլիկը են տղանա, ու ոստի կանցում ծեցեցին սպանեցին, վերջեմ, ու են նկարներն է վրեսկը կվրարել էր գաստրան Եմ արդիկ, որոնք լսում են է դեր կենաստում, ավորի իմ մասին եմ երկում, ուրեմ կպելա։ Լավ, շատ շնորհակալություն բոլորին։ Առաջինը շնորհակալ է, լավ ջան։ Անային, անդավորը։ Անային, բոլորի։ Այստեղ իսկապես է պահնա, բոլիս, որ Հայաստանում ունդվումած է, չէ, վերջում ասմ են ավել պակաս կներեք, ես որ հաստատ ինչ որ ավել բան էր ասել եմ, ոչ մեկ ինչ ասեք, պայեք ձեր մեջ, եմ ինչ արձ ես կարծում է, ես որ տես մտել մի կշատ ես բան խոսավ